Test me, Google. Նախ բարի երեկո, հարգելի հայրենակիցներ, ուզում եմ ին խորհրդ շնորհակալություն հայտնել ախ Արմեն Սարգսյանին, որ միշտ ինձ հանդիպումները կազմակերպելու համար ինքը առաջինն է, եւ պարոն Պապյան եւ պարոն Ապրիոսյան բարով եք եկել։ Աշխարհչապ ուրախ են ձեզ տեսնելու, որովհետեւ ովքեր հետևում են Լոս Անջելեսից եւ Հայաստանի թե ամբողջ աշխարհից Հայաստան ունեցող գործընթացներին եւ տարածաշրջանային գործընթացներին, պարզ երևում է, թե ովքեր են զբաղված մանիպուլյացիաներով, ովքեր են զբաղված հայտնանվեր գործերով։ Ես ձեր խոսքը լսեցի, պարոն Պապյան, ես հասկանում եմ, որ մեզ ցավ է կապժում, դուք մի քիչ համեստությունից ելնելով չասեցիք, որ 14 տարի դուք դաշնակի աշխատանք եք դրել բոլոր փաստաթղթերը եւ փաստերը հավաքելու համար ձեր հաղորդումներից մեկը ես լսեցի, մինչև այսօր հիշում եմ։ Եթե հետադարձ հայացքին գցում անցած ժամանակաշրջանի վրա, այսօր Հայաստանի Հանրապետությունում դիվանագիտական դաշտի մնացել են դուք եւ Արման Նավասարդյան ընկերտիկով։ Ուրեմն ներկայիս վարչակազմին եւ հատկապես վարչապետին հետաքրքիր է, որ ձեզ նշանակեր Արտգորս նախարար կամ Արման Նավասարդյան։ Ու այն երկու հատ փոխեց կարծում եմ մինչեւ վարչապետը երկու հատ փոխի, փոխեց 4 հատ ազգի հետ եւ մի քանի ոստիկանապետ։ Հիմա ես մի անցած օրը նայում էի Ադրբեջանի նախին Արտգորս նախարար Թովիկ Զուլֆիկարովի հարցազրույցը, այնտեղ մի այսպիսի հարց ցակեց. ինչու Բաքուն չմտավ Խանքենդի, այսինքն Ղարաբաղ։ Խնդրում եմ այդ հարցին պատասխանեք։ Հա, ես Ստեփանակ եմ։ Խնդրում եմ այդ հարցին պատասխանեք, ի՞նչն էր պատճառը։ Շնորհակալություն։ Տարիներ ի վեր գոյություններ Լավրովի պլանն ասած կնենք։ Լավրովի պլանն ի՞նչ էր նախատեսում, դա ռուսական խաղապահների տեղակայումը Արցախի տարածքում և ռուսների բուն նպատակը դա էր։ Եթե Բաքուն մտներ, ենթադրենք կարող էր մտներ Խանքենդի կամ Ստեփանակերտ և գրավեր, հայություն չմնար Ղարաբաղում, Արցախում, ռուսական խաղապահները չէին կարող տեղակայվել։ Իսկ այս պատերազմի հիմնական նպատակներից մեկը ռուսական խաղապահների տեղակայումն էր Արցախում։ Հետևաբար որ սկսել էր հրանել էր պատերազմ, նա էլ ասեց բավական է, ստացար ավելի ինքան կես պետքա, ես էլ պետքա մեզ, որպիսի մենք տեղակայենք խաղապահ զորքեր։ Սա է հարցի պատասխանը։ Համեցեք, ասեք, մոտեցեք բանը բարձախոսին։ Բարև ձեզ, շնորհակալություն հնարավորության համար, իմ անունը Արտուր Վարդանյան է։ Ես ձեզ բարոպական շատ հարցեր ունեմ։ Դրա համար մարտի 17-ին եմ ճիշտ ասած գրանցվել եւ մեծ հաջողությամբ մասնակցել եմ ես ու տիկինս։ Դրա համար սկսեմ այս հարցից առաջինը։ Փաստական տվյալ, եթե սխալվում եմ, խնդրում եմ ինձ ուղեք։ Իլսոնյան Հայաստանում հայերի եւ մահմեդականների քրդերի հարաբերակցությունը կարծեմ 1:4 է։ Այսինքն հայերը մինչեւ 1 միլիոն էին, և մնացած քուրդ մահմեդական կարծեմ մինչև 4 միլիոն։ Բովանդակային առումով դա Հայաստան էր կոչվելու, թե ոչ։ Այդ հարցը ո՞նց են լուծելու։ Շնորհակալություն։ Ձեր բերած տվյալը սխալ է։ Պատերազմից հետո
եւ դա հունցնի իրավարարությունը հստակ առանձին գլուխ հա հայերը կազմում են 52% հունցնյան Հայաստանում մոտ 3% կազմում էին ոչ մուսուլմանները մոտ 45% եւ այլն մուսուլմանները շատ սխալ պատկերացումով որ հայերը քիչ էին ուրեմն ասեմ հայր կորուստները գիտեք կազմել է ընդհանուր ոսմանյան կառավարությունը մոտ 1.5 միլիոն մարդ Եկի ճավել պակաս այդ դիտերը չեն։ Մուսուլմանների կորուստները 2-3 անգամ ավել է եղել։ Ուրիշ բան որ մուսուլմանները ոչ թե հայերի կոտորածների հետևանքով են սպանվել, այլ պատերազմի պատճառով եւ հատկապես հիվանդությունների։ Մի շատ հետաքրքիր բան տեղի ունեցավ, որ ես անվանում եմ մեռելների վրեժը։ Հայերի կոտորեցին լսեցին ջրորներն ու գետերը։ Եվ ամբողջ արևմտյան Հայաստանի ջրային համակարգը թունավորվեց փունի տեսակ կա դա դիակների թունն է որի հետևանքով քուրդ թուրք բնակչության մեջ ահավոր տարածվեցին տարբեր հիվանդություններ եւ միլիոնավոր մոտ 2 միլիոն մարդ մահացավ սա շատ կարեւոր փաստ է այդ նորից եմ կրկնում պաշտոնապես հայերը 52% են կազմում Չլսեցի։ Մնացածը հիմնականում քրդեր էին։ Հիմնականում քրդեր էին, որովհետև արևմտյան Հայաստանի տարածքում ինչպես այն ժամանակ նաև հիմա, բայց այն ժամանակ շատ ավելի, բացի վարչական ղեկավարությունից եւ զինվորականությունից թուրքերը գրեթե չէին ապրում։ Հիմնականում քրդեր էին կամ քրդացած հայեր։ Սա էլ շատ կարեւոր է։ Մենք ամբողջ ցեղախմբեր գիտենք, որ քրդացած հայեր, օրինակ զազաները որ այսօր 4 միլիոն են Թուրքիայում եւ Թունջելիի նահանգում են ապրում դրանք Պավլիկյան հայերն են որոնք այսպես անցումային շրջանում էլ մնացին ճիշտ է համարվում են որպես ալևիտներ այսինքն շիա մուսուլման բայց մենք գիտենք որ ալևիները դրանք ըստ էության անգամ մուսուլման չեն գոնե նախկին վիճակագրության մեջ այդպես չէր օրինակ այնտեղ մի գիր կա National Geographic-ի մասին ա National Geographic on Armenians այդտեղ հոդված կա ամերիկացիների կողմից տված եւ ազգությունների ցուցակը կա ովքեր են ապրել Օսմանյան կայսրությունում քարտեզը կա այնտեղ գրած է առաջին առանձին Christians Muslims ալևներն առանձին բանով էին կետով էին գրում որտեղ իրենք համարվում են ինչ որ միջանկյալ դրանք այդպես է եւ նախատեսված էր որ 25 տարի մանդատից հետո հայերը պիտի կազմեն 75% այդ բնակչության Քանի որ նախատեսվում էր բնակչության տեղաշարժ փոխանակում, ինչպես նաև մեծ ներգաղթ։ Ասեմ, որ քեմալականները 20-ական թվականներին խիստ սահմանապակող օրենքներ ընդունեցին եւ թույլ չտվեցին արևմտահայությանը վերադառնալու իր բնորանը, որտեւ հազարավոր եւ տասնյակ հազարավոր մարդիկ ուզում էին վերադառնալ, անգամ ցեղասպանությունից հետո ուզում էին վերադառնալ իրենց հայրենի գյուղերը։ Իրաց դուք չտվեց օրենքի հստության։ Այսինքն եթե ենթադրենք իրավարար վճռի կատարածվեր եւ դա դառնար Հայաստանի մաս, արդեն 52% հայ բնակչություն ունեցող տարածք էր, վստահաբար հայերը վերադառնալու էին կամ մյուս շրջաններից գալու էին եւ մենք այսօր կունենայինք մոտավորապես առնվազն 15-20 միլիոն հայություն այդ շրջանում։ Այսինքն հասկացա, բովանդակային առումով դուք համարում եք դա հայկական պետություն է։ Բնականաբար հայկական պետություն էր։ Նայեք, իրավարար վճռի մեջ, ինչպես Սևրի պայմանագրություններով հոդվածի մեջ հստակորեն գրած է, որ նախկին Օսմանյան կառավարության այդ տարածքները տրվում է Հայաստանի Հանրապետությանը։ Ոչ թե պիտի լիներ, այլ այդպես էր։ Ուրեմն ես մի երկու մանրամասն ասեմ, որ ավելի պարզ դնի։ Ուրեմն առաջին համաշխարհային պատերազմը գիտեք ավարտվեց Վերսալի զինադատարով ընդհանրապես, բայց ոչ այդ Բուդրոսի զինադատար Թուրքիայի հետ, որին հաջորդեց 19 թվականի հունվարին Փարիզի վիաժողովը, այդտեղ քննարկում էր տարբեր խնդիրներ, տարբեր երկրների հետ կառավարության հարցը, Գերմանիա, Ավստրիա, Հունգարիա, Բուլղարիա եւ 20 թվականին անդրադարձան Օսմանյան կառավարության ճակատագրին։ Եվ այստեղ շատ կարեւոր հանգամանք կա։ Այստեղ արևմտյան Հայաստանի մասին ասեմ, ուշադիր լսեք։ Ուրեմն Լոնդոնի առաջին կոնֆերանսը որոշեց դա 20 թվականի փետրվարն էր ստեղծել հայկական պետություն։ Դա շատ կարևոր հարց է, որտեղ ինչև է դեռ չգիտեն ստեղծել, չստեղծել եւ այլն, բան պիտի լինի, այսինքն
ճանաչեցին արևելյան Հայաստանը կամ Հայաստանի Հանրապետությունը որպես միակ հայկական պետություն, փետրվարին Լոնդոնը որոշեց, որ պետք է միակ միասնական հայկական պետություն, չթիվ արևմտյան Հայաստան արևելյան, որը չի եղել երբեք։ Գոյություն ունեցող Հայաստանի Հանրապետությունը, սա պաշտոնական ամենաբարձր մակարդակով Փարիզի վիճակում ամրագրված է։ Հայաստանի Հանրապետությունը միացվում է նախկին Օսմանյան կայացության Վան, Բիտլիս, Էրզրում եւ Տրապիզոն նահանգները։ Այսինքն ոչ թե տեղի ունենում երկու մասի միավորում, այլ կա մեկ, որին միավորում, ինչպես իմիջիալոց Գերմանիայի միավորումը տեղ ունեցավ։ Շատերին թվում է, որ Գերմանիան արևելյան եւ արևմտյան Գերմանիաները միացան, այդպես չէ։ Իրավականորեն արևմտյան Գերմանիային միացավ արևելյան Գերմանիան, մտավ կազմի մեջ։ Այդ նույն բանն էր նախատեսում։ Սա շատ կարևոր հանգամանք է, այսինքն իրավունքի կրողը գոյություն ունեցող այդ պետություններ, բնականաբար եթե Հայաստանի Հանրապետությունը նախ Լոնդոնի առաջի կոնֆերանսով, հետո Սանրեմոյի կոնֆերանսով ճանաչվեց այդ ամբողջ իրավատեղը, դա ամրագրվեց վեհաժողովի բոլոր որոշումներով, իսկ դա այն վեհաժողովն է, որի հիման վրա գոյություն ունի ստեղծվել այժմ Չեխոսլովակիան, Լեհաստանը, Հունգարիան, Ռումինիան, այս միջին արևելքում Սիրիան, որ տտրովեց Սիրիա Լիբանանի ենթամանդատային Պաղեստինը, Հորդանանը, Տրանսջորդանը եւ այլն։ Այսինքն Հայաստանն էլ նույն կարգով որոշվեց Հայաստանի եւ կարգավիճակը եւ սահմանների հարցը։ Սահմանների հարցը բնականաբար որոշեց, որ կտան Ուիլսոնին որոշելու։ Հետևաբար դա միանշանակ Հայաստանն է։ Ավելին ասեմ, ազգերի լիգան առաջին պետության հարցը, որը քննարկեց 20 թվականի դեկտեմբերին, դա Հայաստանի Հանրապետության հարցն էր։ Առաջին պետությունը, որը քննարկվել է, որտեղ դա ամենակարևոր հարցն էր։ Եվ շատ հետաքրքիր է, ստեղծվեց հանձնաժողով, որը ղեկավարում էր Հենրի Մորգենթաուն, ամերիկյան նախկին դեսպան Օսմանյան կայսրությունում, որը պիտի տեղում սահմանանշում կատարեր։ Իսկեն սա ևս կարևոր է, քարտեզներով, այժմ GPS չկար, այդ քարտեզները, հիմա չունեմ ափսոս այդ գիրքը այստեղ, բայց կա այդ հաստ իրավարար վճիռը, եթե նայեք այնտեղ ուրեմն կա մեծ քարտեզ եւ 18 մասի է բաժանած քարտեզը, մանրամասը այդ քարտեզները գծված են, աշխատանքային քարտեզները, որ պիտի գնային տեղորոշում կատարեն։ Այսինքն ճիշտ է, չի իրականացավ, բայց միայն այն փաստը, որ ազգերի լիգան քննարկեց, հանձնաժողով ստեղծեց, քարտեզներ Միացյալ Նահանգների տպեց այդ սահմաններով, արդեն նշանակում է ազգերի լիգան ճանաչեց Հայաստանի Հանրապետության սահմանը Թուրքիայի հետ։ Ես չեմ ասում, որ դրանց առաջել արդեն Փարիզի վեհաժողովն է։ Ներեցեք, որտեղ ես կատարում եմ Ուդրով Վիլսոնի իրավարար վճռի, այնքան չեմ հիշում, կարելի նայել, ասում եմ, այնտեղ առանձին բաժին կա, population of բանը, Armenia, այնտեղ դրաց այդ ինչ հեղինակ չկա, դա Ուդրով Վիլսոնի իրավարար վճիռն է, որը այո, բայց եմ ասում, ասում գրված է, որ այն 52% է։ Հիմա ասեմ, հարց կառաջանա, իսկ ինչպես էին իմանում 52% էին։ Շատ պարզ։ Նախ փաստահավաք գիտեք, բան ուղարկվեց գեներալ Հարմբուրդի գլխավորությամբ դեռևս 19 թվականին, որքի տեղում մի քանի ուղություններով հետազոտություն կատարել, բայց ամենակարևորը դա չէր։ Ամենակարևորը նա էր, որ գրեթե 4000 ամերիկացի միսիոներ էր ամբողջ Օսմանյան կայսրության տարածքում այդ ժամանակ գործում էին, իսկ Օսմանյան կայսրությունում միսիոներական առաքելությունը սկսել էին 1816 թվականին։ Տեսել եք բոլոր դերևի Ատոմեգանի Արարատ ֆիլմը։ Շուտ են բանը դոկտոր Աշերը որ կար։ Այն էլ է միսիոներն, որը տեղում բժշկական ծառայություն, այդ շատ է եղել։ 4000 Ուիլսոնը բաժանեց, նույնքը չանցա, հանձնաժողով էլի, Ուիլյամ Վեստերմանը, նաև հանձնարարի նախագահ, հարցաթերթիկներ բաժանեցին այդ միսիոներներին, որոնց եկել էին կամ գտնվում էին այնտեղ, որի հիման վրա լրացվեցին, այսինքն այդ փաստերի հիման վրա վերելուցում կատարվեց, այսինքն
տեղում փաստաբան, ինչպես նաև վկայությունների իման վրա որոշեցին, որ այն 52% է։ Իսկ դա մասնարարական պաշտոնական ակտն է։ Հիմա պարոն Մարտիրոսյանը կլրացնի։ Պարոն Պապյանը պատասխանեց իրավական եւ պատմական առումով, ես քաղաքական առումով փոքր անդրադարձ կատարեմ, որտեվ հարցը հետաքրքիր է այն առումով, որ մենք այդպիսի այդ համատեքստում հարց լսել ենք 1-1.5 ամիս առաջ Հայաստանի վարչապետի պաշտոնը զբաղեցնողից Շուշիի վերաբերյալ։ Երբ ում արեց, թե Շուշիում այսքան տոկոս հայեր ապրում, այսքան տոկոս ադրբեջանցի, արդյոք Շուշին հայկական քաղաք էր։ Հիմա հարցը որքան հասկացա, հնչեց այդ նույն համատեքստում, արդյոք արևմտյան Հայաստանը Հայաստան կարելի էր համարել, եթե ապրում էր հարց ու իհարկե սխալ էր, 52% հայեր էին, բայց համոզմունքը այնպեսին էր, որ այդպես չի։ Ուրեմն էթնիկ կազմով պետության ազգային կամ ազգային պետության պատկանելությունը որոշել չի կարելի։ Շատ պարզ պատճառով, եւ ես բերեմ մի թարմ օրինակ, բոլորիս ծանոթ օրինակ, որը դերևս քչերը գիտեն։ Արաբական թերակղզում կա Քաթարաննով պետություն, որը շատ փոքր պետություն է, բայց շատ հզոր պետություն է ռեսուրսներով, եւ արաբական պետություն է արաբների նախահայրենիք հանդիսացող 2-3 երկրներից մեկն է։ Բուն արաբական երկիր։ Քաթարում քաթարցիների, բուն քաթարցիների տոկոսային թիվը գիտեք որքան է։ 11.6% 2015 թվականի պաշտոնական տվյալներով։ Ոչ քաթարցիների թվականակը 88.4% 2015 թվականի։ Մոտավորապես նույն պատկերն է Արաբական Միացյալ Էմիրություններում, որը բոլորդ գիտեք։ Եվ ինչ, արդյոք որևէ մեկը կարող է արաբական այդ պետությունները կոչել Պակիստանցիների պետություն, հինդուների պետություն, որտեղ շատ կան այդ ազգություններից, այդ երկրներից, հա, հայերի պետություն, որովհետև հայեր կան շատ այդտեղ, պարսիկների պետություն, իհարկե ոչ, այդպես չի։ Պարոն Պապյանի ասածից բացի կա նաև այս հանգամանքը, որ ամենևին կարևոր չի, թե բնակչությունը կամ էթնիկ կազմը կամ սոցիալական կազմը, դա նույնն է, որ ռասայական տեսանկյունից մոտենանք պետության պատկանելության խնդրին։ Դա ուղղակի բացարձակապես անթույլատրելի է, այդպես պատկերացնելը, եւ պատահական չի, որ Նիկոլ Փաշինյանը Շուշիի հանձնումը փորձում է այդպես արդարացնել, նաեւ ենթագիտակցորեն խնդիր ունի արդարացնելու, եւ փորձում է ներկայացնել, որ դա հայկական քաղաք չէր, զուտ շատ կարճ շրջանում, հիմնականում խորհրդային շրջանում, հայերի, էթնիկ հայերի շատ քիչ թիվ լինելու կամ ընդհանրապես չլինելու փաստին հղում անելով։ Եվ դա բացարձակապես չի նշանակում, որ Շուշին հայկական քաղաք չէր, կամ որ Քաթարը բուն արաբական պետություն չի շարունակում մնալ, կամ որ Էմիրությունները բուն արաբական պետություն չեն։ Բուն արաբականն է, արևմտյան Հայաստանը եղել էր Հայաստան, և պատկերացրեք, որ հիմա էլ մնում է Հայաստան, և բացարձակապես կապ չունի, որ այդտեղ գրեթե ընդհանրապես հայեր հիմա չեն ապրում։ Նույնը վերաբերում է նմանատիպ տարբեր այլ դեպքերին։ Հայաստանի պետությունը սովետի ժամանակ նույն ձևով էր, էլի ղազախները ավելի քիչ էին, քան ռուսները։ Համեցեք հարցը։ Բարձես պարոն Պապյանի մանդլ Մովսես Ալաջաջյան է, նախ կուզեմ ձեզ շնորհակալություն հայտնել, որ ժամանակ վերցրեցիք, որ ստեղ գտնվեք եւ մեր հարցերին պատասխանեք։ Ես ինքս շատ մեծ ենթուզիաստ եմ ձեր տեսությունների, ձեր գրածների։ Ես եւ լիքը իմ գոլեգաները սպաներս իրար բաժանում ենք միշտ քո գրածները, քո հարցազրույցները բան։ Հիմա ես վերջի թեմայի վրա մի հատ էլ հարց ունեմ։ Դուք վերջերս, ես երևի մեր վերջի երկու շաբաթվա մեջ ակնարկեցիք հարցազրույցի ժամանակ, որ մենք հայերենով ազգ բառը սխալ ենք թարգմանում nation բառից, եւ մենք տարբերություն չենք տնում nation-ի եւ ethnos-ի ժողովրդի մեջ, այդ մենք այդ նույն ազգ բառն ենք օգտագործում։ Մի քիչ կուզենայի, մի քիչ շարունակեիք, մի քիչ elaborate on it at tezi vra, որտեւ իմ համար դա շատ հետաքրքիր է։ Երկրորդ հարցը ասեմ այնա, թե ձեր տեսլականը ինչ է մեր ազգի համար այս հատ եկող 5-10 տարվա մեջ։ Շնորհակալություն։ Եթե հիշում եք, երբ որ ես խոսում էի դրա մասին, խոսքը վերաբերում էր
միջազգային բարի տերմինի, որտեվ երբ որ մենք ասում ենք միջազգային, հայերիս թվում է, որ դա ազգին է վերաբերում, այսինքն դա ման ասում են, օրինակի համար գնանք հայերով, ինչ-որ համայնք կամ ինչ-որ խմբով միջազգային դատարան, ես դա ասում, որ դա սխալ թարգմանություն է ռուսերենից, որտեվ երբ որ international ասում ամերիկացին, ինքը այդ nation բառը հասկանում է որպես պետություն, որտեվ չէ անգլերեն որ գրում nationality, գրվում է քաղաքացիությունը, ինքը չի գրում ազգությունը, այդ ethnicity-ն ազգությունը, nationality ինքը գրում է Լիբանիս, չի գրվում արաբ, եւ այլն եւ այլն, եւ երբ որ ասում international code, դա միջպետական դատարանն է, երբ որ ասում ենք միավորված ազգերի կազմակերպություն, դա պետությունների կազմակերպությունն է, դա այդ սխալ nation bar-ը, որտեղ ռուսները nation bar-ը թարգմանել են narod, между народные отношения, իսկ հայերը սիրում են ամեն ռուսերենից թարգմանել, անգամ եթե տերմինը լատինական է կամ բան, եւ ստացվել է մի բան, որ մենք սխալ ենք շփոթություն առաջանում, այսինքն այդ դրա համար մենք ինչ ունենք, տեսեք մենք ունենք դեպք, երբ որ փորձ է արվում բան անել, ասել, որ օրինակ համայնքը կամ հասարակական կազմակերպությունը կարող է պետության դեր ստանալ, դա չի կարող, մեր ամենամեծ նվաճումը, ասեմ ձեզ, ինչքան էլ այսօր ողբեր գական ավատա, դա 1991 թվականին Հայաստանի Հանրապետության անկախացումն էր եւ նրա ճանաչում աշխարհի կողմից, դա մենք չենք պատկերացնում, սա ինչ մեծ-մեծ հնարավորություն տվեց մեզ, չենք պատկերացնում, որ դա ցավոք սրտի այդ գործիքը չկարողացանք օգտագործել, մենք ինչ ենք անդամակցում տարբեր միջազգային կամ միջպետական կառույցների, եթե բան ասենք ՄԱԿ-ը սկսած կամ մյուս բաները, որտեղ դա գործիք է, որտեղ կարող ես օգտագործես այդ գործիքը քո համար, մասնավորապես օրինակ Հայաստանի սահմանների հարցը, հողային իրավունքների հարցը, հատությունների հարցը, այս ամբողջը, դեթեղ մենք չօգտագործեցինք, հաճախ մեզ համար անդամակցությունը տարբեր կազմակերպությունների ավելի շատ ձևական բնույթ ունի, հետևաբար այո, տվյալ դեպքում միջազգային իրավունքի առումով, թե միջազգային իրավունքի, մենք պետք է հասկանանք, որ դա միջպետական է եւ ոչ ազգերի, չէ՞, եւ այդ իրավունքն էլ պայմանական է, դապես միջազգային իրավունք, այդ իրավունք հասկացել այդ լոն, դա կապ չունի սովորական բաների հետ, հա, որտեղ տեսեք ինչ հատ եմ ունեմ, ես հաճախ եմ լսում, ասում են հայերները շատ լոյերներ ունեն, թող զբաղվեն, այդ լոն, այդ լոյդ կապ չունի, դա պայմանական է, բոլոր համալսարաններում միջազգային իրավունքի ֆակուլտետները, դրանք միջազգային հարաբերությունների ֆակուլտետներում են գտնվում եւ ոչ թե իրավաբանական ֆակուլտետներում, որովհետեւ այդ իրավունքը դա պայմանական հասկացությունն է, դա միջպետական պրակտիկայի վրա խարսված եւ միջպետական կամ միջազգային փաստաթղթերի վրա է, եւ ոչ թե ասենք քրեական օրենս գրքի կամ քաղաքացիական, եւ որպես այդպիսին միջազգային հարաբերություններում չկա բան, օրենսգիրք, դա անընդհատ փոփոխվում է, այստեղ շատ կարևոր հանգամանք է, ես երկու խոսք ասեմ, եւ կանգնած են մարդիկ, որտեղ մեզ է վերաբերում, մենք ինչպես ինչ գործընթացով մեր իրավունքները պիտի հաստատենք, ՄԱԿ-ի միավորված ազգերի կամ միավորված պետությունների, ասենք ասենք կազմակերպության մեջ կա 6 կառույց, 6-ից 2-ի որոշումներն են պարտադիր կատարման binding decision, դա դատարանն է եւ ասենք բարձագույն դատական մարմինը, international court of justice, եւ բարձագույն քաղաքական մարմինը, անվտանգության խորհուրդը, եւ երբ որ մենք դատարանում վերա գնահատենք, վերա հաստատենք կամ դիրքորոշում ստանանք ուսն իրավարարվի չի, այդ դիրքորոշումը պարտադիր է անվտանգության խորհրդի համար, մենք դա կարող ենք տանել, իրենք դա իրականացնեն, ինչպես դատարանը որոշում է կայացնում եւ ուղարկում է դատական ակտերի կատարման վարչություն, այն մոտ Հայաստանը դեր ասեղ չգիտեմ ոնց է կոչվում, բայց հաստատ այդ ձեւ է, դատարանը որոշումը տալիս է իրականացնել, բան այս ամբողջը մեզ պետք է մեր առաջիկա անելիքները հստակեցնելու համար, բայց դեռ ոչ միայն հասնելու համար, մենք ճանապարհ ունենք հասնելու, ոնց է ինվիժնը, շատ պարզ, կամ
մենք լուծում ենք մեր արջեր դրած խնդիրները, ստեղծում ենք մեծ ու հզոր Հայաստան, իսկ դա կարելի անել միայն Միացյալ Նահանգների աջակցությամբ, այն որ ասում են մենք մեր ներուժով բանը ստուտա չկա, իրանց ներուժով անգամ Գերմանիան ու Ճապոնիան չէին կարող երկրորդ համաշխարհային հետո ոտի կանգնել, երբ որ 60-70 միլիոնանոց ազգեր էին, մենք 2 միլիոն ժողովուրդ այդ 4 քարերի վրա ո՞նց ենք անելու, գիտեք քանի միլիարդ տարեկան 10 միլիարդ դոլար փողապետ մոտ մի 20 տարի շարունակ որ մենք կարողանանք միջին եվրոպական Լեհաստանի կամ Չեխիայի մակարդակի այսօրվա պետություն ստեղծենք, եթե իրանք չզարգանան, եթե այն տեմպերով մենք զարգանում ենք, Չեխիայի մակարդակին Հայաստան մեզ 250 տարի է պետք, մենք չենք հասնի այդ տեղը, դրա համար անպայման դաշնակից է պետք, անպայման, եւ նորից եմ կրկնում հզոր մեզ, այն է որ չի կարա արդեն Ռուսաստան, ուրեմն կամ մենք այդ անում ենք, կամ եթե չենք անում, մենք վերանում ենք որպես պետություն, թե մանրամասները եական չի, վիլայետ կլնենք Թուրքիայի կազմում, թե գուբերնիա կլնենք, թե ինչ եական չի, այնտեղ 2 միլիոն մարդ կմնա, 2 միլիոն չի մնա, ասենք 1 միլիոն կմնա, թե 5 միլիոն էլի եական չի, որտեղ դա արդեն մանրամասներն է պատմական, մենք չպտի դրան դնա, մենք ամեն ինչ պիտի անենք, որ եւ մենք ասեմ ձեզ, մենք վերջի սերունդն ենք, այս սենց ասենք նրանք, ովքեր բան են 30-ից վերև եւ այլն վերջի, որտեւ եթե մենք առաջիկա 20-30 առավելագույնը 20-30 տարվա մեջ այս խնդիրները չլուծենք, ուրեմն մենք չենք կարա, գիտեք, բանի մեջ անշրջելիության հասկացություն գոյություն ունի, ֆիզիկայի մեջ էլ դա կա, քիմիայի, ամեն, այսինքն երբ որ դու հասնում ես մի վիճակի, որ այլևս պրոցեսը չի կարող հետ շրջել, այսինքն օթանավը հայտնվում օրնակ շտոպերի մեջ, ինքը մի կետ կա, որից եկում, այլևս ինքը չի կարա փոխի, ինքը գնալու է ժաղջախվելու, մենք այդ կետի չենք հասել, բայց շատ մոտ ենք այդ կետի, ուրեմն մենք կամ պետք է այնպես անենք, որ այդ կետից դուրս գանք, կամ որ հայտնվեցինք դրա մեջ, արդեն առավելագույն պետք է փորձենք էվակուացնել ինչքան շատ հնարավոր մարդ պետք է արդեն երկրի վրա կանա ձեռք քաշել, որոշել, այսինքն թե ինչքան կարամ փրկել, 5 միլիոն կփրկեն, թե 300,000 կփրկեն, էվակուացիայի խնդիրը կլինի, որտեղ դրանից ավել այլևս հնարավոր չէ, բայց եկեք դրան չասնենք, դա ավելի փորձում ենք մեր ինչ-որ առաջարկներն անենք, համեցեք։ Հարգելի պարոն Պապյան, նախընտրում եմ ցույց տվել ցավակցը մեր բոլոր զոհերին, ինձ թվում է մենք պետք է միշտ հիշենք մեր պատերազմի զոհերին եւ նանսնողներին ցավակցություն հայտնել։ Երկրորդը մի փոքրիկ իրավունք վերապահեմ ձեր ստեղծած կազմակերպությունը, ինչքան գիտեմ ազգային ժողովրդական ԲՎԵ-ը, ժողովրդավարական ԲՎԵ-ը, ինձ թվում է թե Ամերիկան, թե աշխարհի տարբեր դերում այդ ազգայինը մի քիչ ճիշտ չեն ընկալում, օրինակ ռուսները ասում են սեպարատիստական ազգային ուժեր, ամերիկացիները կամ ինչն-ի ասում են տեղալիստական եւ այլն, ինձ թվում է ավելի ճիշտ կլինի դա կոչել հայկական ժողովրդավարական ԲՎԵ-ը, մենք միշտ մոռանում ենք հայկականը շեշտել, դա կներեք մի փոքր կարծիքը, եւ մի բան էլ, մենք, ես միշտ ասում եմ, ինչի մենք աշխարհի ամենաառաջին քրիստոնյա ազգն ենք, ունենք բազմիցս եկեղեցիներ, աստվածի պաշտում ենք, ինչի աստված մեզ չի սիրում, ես ասած վերջի պատերազմի ժամանակ հասկացա, որ աստված մեզ սիրում է, աստված մեզ տվեց հնարավորություն, մեզ տվեց անկախություն, ասած գնացեք, եթե դուք ազգեք, շենացեք, ստեղծեք եւ զարգացեք, զորացեք, բայց մենք այդ հնարավորությունը ցավոքսի մսխեցինք։ Եվ իմ հարցը, եթե կարելի է, մենք միշտ խոսում ենք, թե ինչ ա եղել, ինչ չէր լինում, բայց չենք ասում, ինչ պետք է անենք, մենք իմ կարծիքով մենք Հայաստանում ունենք 2.5-3 միլիոն բնակչություն, դրա կեսի չափ բնակչություն ունենք Ամերիկայում, Ռուսաստանում, եւ մենք, քանի որ Հայաստանում այդ սովետական, կակեբեական արմատները շատ խորն է, ընդդեր շատ դժվար է միշտ պայքար անելը, ինձ թվում է մենք պետք է գտնենք մեր ազգի 10 միլիոն, որ միշտ ասում ենք խելացի ենք, մենք հզոր ենք, մենք բևալ ենք, պետք է գտնենք, հնարավոր է գտնել այն նվիրալների, ոնց միջոցով դրսում կարելի է կազմակերպել տուն արդու, թաղամաս, այդ գաղափարի շուրջ հավաքել ժողովրդին,
եւ դրանով առաջ գնալ։ Ինձ թվում է դա շատ կարևոր է, որ հենց մեր ամերիկայի հայությունը շատ մեծ հնարավորություններ ունի եւ ներուժ ունի, որը անտեղի մսխում են տարբեր տեղեր։ Շատ կներեք ընդհատեմ ձեզ, ուրեմն կամ հարց տվեք։ Դե հարց դա հնարավոր։ Նա դուք հարց չեք տալիս, դուք ձեր լուծումն եք ներել։ Չէ, ես ասում եմ հնարավոր է գտնել այդ նվիրյալները եւ ուղղակի ուզեմ խնդրեմ բոլորի ժամանակը շատ կարճ է, իսկ հարց տվողները շատ են, շատ կարճ ձևակերպեք հարցը, որ պատասխանեք։ Ինչ է հնարավոր անել Ամերիկայում, որպեսզի հանրապետ գործունեությունը ավելի ակտիվանա։ Շնորհակալ։ Նախ ուզում եմ անդրադառնալ ազգային բառին։ Երբ որ ասենք ամերիկացինացման National Archives կամ National Library, որը վատբան դրա մեջ չի տերում, որտեղ National-ը մենք էլի գալիս ենք նրան, դա ոչ միայն ազգային, այլ նաև պետականն է։ Եվ հետևաբար այդտեղ նացիոնալիստական որևէ բան չկա։ Եթե կոչենք հայկական, մենք սխալ կանենք, որտեղ Հայաստանի Հանրապետությունում բացի հայերից ապրում են այլ ազգիներ, որոնք ևս անդամ են մեր կազմակերպության եւ ուզում են, մենք չենք կարող։ Դուք պատկերացնում եք Ամերիկայում կազմակերպություն ստեղծվի, որը կոչվի անգլոսաքսոնական ինչ-որ մի բան։ Եվ ձեզ ասեն, չէ, դուք իրավունք չունեք որպես երկրի քաղաքացի մասնակցելու, որտեղ դուք երրորդ տեսակի հայ եք։ Չէ՞։ Չէ՞ լինի։ Այդ մենք այդ ժամանակ լուրջ խնդիրներ կունենային բոլոր երկրների հետ եւ այլն։ Առավելևս մենք դեմոկրատական ժողովրդավարական են կոչում, ոնց կարան ժողովրդավարականն են, երբ որ արդեն անվանման մեջ կտրականությունը կա։ Իսկ մենք գիտում ենք, որ դա պիտի լինի ազգային, ազգային աստոլ երկու իմաստով է, ազգ որպես էթնիկ, այսինքն ազգային, ինչ ասեմ, արժեքներ, բայց նաև որպես պետություն, որտեղ մենք գիտում ենք, որ այ անընդհատ խոսքալում պետքա միավորվել, միավորվել, ազգի միավորման մի ձև կա, դա պետությունն է։ Պետությունը ազգի կազմակերպման ամենաբարձրագույն ձևն է, ուրիշ բան չկա։ Դրանից վերև չկա էլ։ Որտեղ եկեղեցին ունի իր, այսինքն հարանվանությունները կազմակերպի եւ չի կարող լինի մի որևէ կազմակերպություն, որը բոլորին միավորի, եթե դա պետություն չի։ Աշխարհում չկա եւ չի կարող նման բան լինի։ Կարելի է ցանկություններ անդադար արտահայտել։ Ես առնվազն իմ կյանքի ընթացքում մի 30 նման նախաձեռնության ականատես եմ եղել եւ 30-ը ձախողվել են եւ ելիքը ձախողվեն, դա հակաբնական է, դա չի կարող լինի։ Ազգին միավորող միակ կառույցը դա պետականությունն է։ Այ ինչ պետք է անել, պետք է հզորացնել հայոց պետականությունը։ Հիմա թե համայնքները ինչպես դրան կմասնակցեն, դա արդեն ավելի մանրամասների հարց է։ Այդտեղ տնտեսական մասնակցության հարց կա, ռազմական մասնակցության հարց կա, միլիոն-միլիոն, բայց տվյալ դեպքում ես արդեն ասացի, դուք ասում եք չեք ասում, ոչ ասացի։ Բայց ասում եմ ամերիկան այդ ձեր սենատորներին ու կոնգրեսականներին դրեք խեղդեք, ասեք սենց է, ժողովրդը կանգնած անդե ցեղասպանության առաջ, ոչ թե ցեղասպանությունը պիտի ճանաչեք, պիտի կանխեք նոր ցեղասպանությունը։ Սա է փաստը, որտեղ մնացածը արդեն խոսքեր են, եւ դրա համար պիտի Հայաստանի շնորհեք բանի դաշտապսի կարգավիճակ, որ գոնե ամերիկան դրոշը կախեք ընդդեր եւ պաշտպանեք այդ երկրին։ Էսա ունեք ձեր քվեներով այդքան ազդեցություն ձեր խորհրդարանի անդամների վրա երկու տեսակի։ Իմ կարծիքով կա, հեշտ է լինելու, չէ, հեշտ չի լինելու, շատ դժվար է լինելու, որտեղ հենց մեր ուրեն սկսենք այդ ուղղությամբ աշխատանք տանել, մեր դեմեր նաեւ թուրքերն ու մյուսները տասնապատիկ են անելու։ Բայց դա պիտի անենք այդ ուղղությամբ, փորձենք ինչ-որ մի բան անենք։ Եվ եթե մենք ունենանք կարգին պետություն, վստահեցնում եմ ձեզ, եւ օրենքները այնպիսին կլինեն, որ Սյուրքը կկարողանա ավելի մեծ ներգրավվածություն ունենա, օրինակ սահմանադրական փոփոխություններ կկատարեն, որոնք կատարում են։ Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, ապրում եմ Հայաստանի Հանրապետությունում, բայց ես չեմ կարող պատգամավոր ընտրվել իմ երկրում, որտեղ ես քաղաքացի եմ։ Իմ երկրի սահմանադրությունն ասում է, որ վերջի 4 տարի պիտի լինես միայն բան Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ոչ թե պիտի լինես Հայաստանի քաղաքացի, որը բնական է, այլ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Այսինքն մենք այսօր վիճակ ունենք, որ միլիոնավոր հայաստանցիներ գնացել են Ռուսաստան եւ ստացել են ռուսական քաղաքացիություն, եկել են այս երկիրը, ստացել են ամերիկյան քաղաքացիություն, նրանց մի մասը վերադառնում է, ու մենք անգամ այդ վերադարձումն զրկում ենք լիարժեք մասնակցությունից, անգամ ապրելով Հայաստանի մեջ։ Ես էլ դեռ մի կողմ եմ դնում, որ ասենք ստեղ, ասեմ, մարդը գալիս է ապրում Հայաստանի մեջ, կարա ապրի, չգիտեմ, 20 տարի, եւ չունենա այդ իրավունքը։
որտեղ սահմանադրությունը այդպես արա, որտեղ մեր ղեկավարությունը եկելա ճարեր է խոսացել Հայաստան-Սփյուռք միավորման մասին, սիրուսինու խոսքեր արել, բայց օրենքների մեջ այնպեսի սահմանափակումներ ա դրել, որ մարդկանց զրկել ա իրենց իրավունքներից։ Մասնարապետի ես ընտրվելու իրավունքն եմ ասում, նույն ընտրելու իրավունքների հարցը, հազար հարցեր կա, որ պիտի լուծվի։ Դրա լուծումները կան, հեշտ հարցեր չեն, որտեվ ասեմ ձեզ, այդ իրավունքը նաև բաներ ունի, պարտականության խնդիրներ կա, հարկերի խնդիր կա, զինվորական ծառայության խնդիր կա, բայց դրել սահմանադրորեն ասել ոչ, դա ինձ համար կարծում եմ անընդունելի է։ Այդ քոչարյան Ռոբերտը քեզ դերեկան ներկայացրեց ու դարձավ թե քաղաքական տեղակալ։ Դե հիմա ասմա, ինչ կարելի է բանին, Ցեզարին, եթե լատինական բանը, չէ՞, Ցեզարին, չի, հա, չի կարելի ասենք մյուսներին այսպես տարբերել։ Հիմա ինչ որ հարցի մեջ ինչ որ կրոնական ինչ որ հարցում կար, բան կար, հաստատ ինչի է պատժում եւ այլն, բան, հա, ես այդ հարցի մասնագետը չեմ, բայց ես քանի որ գրաֆարով, նայեք, բրիտանական բանը կրթական համակարգը շատ հետաքրքիր բան ունի, ինքը գրաֆարն ընտրում է որպես դասական լեզու եւ քննությունը ընդունում եւ այնտեղ Եզնի Կողբացու եղ ծաղանոցն է որպես ինքը։ Ուրեմն Եզնի Կողբացու եղ ծաղանոցն է, չէ՞ հարցն է տալի։ Ո՞նց պիտի Աստված որոշի չարն ու բարին, եթե ամենից լինի Աստծո ասածով։ Ինքը մարդուն օշտում է ազատակամությամբ, ասեն ընտրության իրավունքով, եւ թույլ է տալի, որ դու ընտրություն կատարես չարի եւ բարու միջեւ, որպեսզի երբ որ վերջին դատաստանը գա, ինքը քեզ պատժի ըստ քո արարքի։ Հակառակ պարագային, եթե ամենից ճակատին դրած է ֆատալիստական ձևով, այդ մարդը կասի Աստծուն, ես մեղավոր չեմ, դու ես որոշել, որ ես դիմեմ չարը, դու ես որոշել, որ ես հանցագործեմ։ Հիմա այո, 30 տարի մենք այդ հնարավորությունն էին կերտելու լավ ազգային, չգիտեմ, մաքուր պետություն, մենք դա չարեցինք։ 30 տարի Ղարաբաղում դու Ղարաբաղի կարծը թալանեց Ղարաբաղի բանակը, Ղարաբաղը իրաց 100 անգամ զգուշացվել է, ճարեր ասեցին Ղարաբաղանցին, թալանեցին եւ իրենք էլ իրան ժողովրդն էլ դարավ գաղթական ու այդ միլիարդները մենք էլ հետներս բոլորս կանգնեցին փաստի առաջ։ Այդ չարու բարիտությունն է, հենց այդ է, ինչու Աստուծո, հենց այն դես տալիս է ազատակամություն, քես ազատ գործելու իրավունք ա տալի, որովհետեւ դու ինքդ որոշես, դու ունես բարի թե չար, առաքինի թե սրիկա։ Եթե ընդգրում ես, որ դու սրիկա ես, սրիկա ես, իսկ այդ սրիկաները իշխեցին մեզ տարիներ շարունակ, սեփական գրպանի համար երկրի հերն անիծեցին, Միքայել Նալբանդյանն ասում էր, որ իրաց մի շամպուր խորովածի համար հանրության եզն էին մարդում, այդ ձեր մարդիկ էին, հանքերը թալանում էին Ղարաբաղի, միլիոններ էին աշխատում, դրա 10%-ը տային զենքի գնման, այսօր մենք այս ողբերգության առաջ չենք անում, եւ առաջին հերթին իրենք, այդ խեր ժողովուրդը, որ կանգնեց այդ բանը։ Մի հատ նայեք թվերը, նայեք, ասենք վերջի 4-5 տարվա ընթացքում, ասենք Ղարաբաղի այդ բյուջեից քանի դոլար է հատկացվել Ղարաբաղի պաշտպանությանը, գիտեք քանի, 0, 0 դոլար, ամբողջ ծախսարանը Հայաստան, այն դեպքում, երբ որ այնտեղ հանքեր կային, որ Հայաստանի բյուջեի չափ փող էին տալի, մենք 300-400 միլիոն դոլար փող ենք ծախսել ամեն տարի մեր բյուջեից, 100 միլիոն էլ տվել ենք այդպես, 500 միլիոն դոլար այդ չեղած բյուջեից, իսկ այնտեղի ղեկավարությունը թալանել է այդ ամբողջը։ Արտուր Աղաբեյանն էլ այդ ռեստետերների հետ բոլոր։ Դե հիմա դա միշտ է եղել։ Ասելիքումս Էլիասը ասում եք։ Երդեն բանը տայախ։ Միշտ է եղել։ Հարցը հետեւյալն է, ես այդ հարցն եմ, որ ամեն մեկս դատվում ենք մեր ազատ կամքով արած մեր քայլերով։ Մենք էստեղ ենք, խոսում ենք, ասում ենք, լսում ենք, անում ենք, այդ ազատությունը ունենա գործելի, որպեսզի արդան լինի։ Այսքան։ Հաջորդ հարցը։ Բարև ձեզ, ես մի քանի հարց ունեմ, շատ ուրախ եմ, որ այս օրը կտրվում։ Ուրեմն հարցս հետեւյալն է, այդ ինչպես ստացվեց, որ այդ անգրագետ հետամնաց Փաշինյան ռեկապիտուլյացիան հետո մեր ժողովրդի հետ ընդհատեց, ո՞նց կարող մի ժողովուրդ ինանալ այս պատմություն, որ այս վիճակում մի հատ անգրագետ հետ գա մեր ճակատագրին մտի, բա ո՞ր էիք դու, քաղաքական գործիչներդ էիք, իմ հարցը ուրիշն է,
դու մտածել եք թե ինչպես հայ ժողովուրդը իրեն պաշտպանել։ Մեծ 100 տարի մորթում են, քշում են, քշում են։ Քշելեն եկել են դեռ տեղ չունեն գնալու։ Դու մտածել եք ինչպես մենք մեզ պաշտպանենք։ Այս ինչի մասին է ես խոսում։ Ես ինձ թվում է ես մի ժամ հենց դրա մասին եմ խոսում, ոնց հայ ժողովուրդը հատ պաշտպանել է։ Մենք հայերս չենք կարա պայքարի Թուրքիայի դեմ, Ադրբեջանի դեմ, մուսուլմանի դեմ, ինչպես պայքարենք մեզ պաշտպանել։ Դու մտածել եք դրա մասին։ Այո, հենց դրա մասին էի խոսում։ Հիմա այդ դու դառնում ես։ Միայնակ չենք կարա Թուրքիայի Ադրբեջանի դեմ կերո դաշտ։ Մենք չենք կարա մեզ պաշտպանել։ Մի հատ պատճառը հարց կա, որ կարա հայ ժողովուրդը իրեն պաշտպանի։ Մեկն է։ Ես բժիշկ մարդ եմ, ես դու ինձ ջահ։ Նիկոլայ, ես ասեմ ձեզ, աշխարհում այս վերջին տարին ցույց տվեց, որ գնացեք Ռուսաստան ապրեք, խեղեք էստեղ, ռուսի լայլայան։ Չէ, միրոք է, բայց Ռուսաստանը անուն չէ տվել դեռ, ապրեք։ Չէ, լսեք, ես արա Ռուսաստան չեմ ասում։ Ոչ Ռուսաստանն է մեզ պաշտպանելու, ոչ մի երկիր, ոչ Անգլիա, ոչ Եվրոպա։ Մենք մեզ պետք է պաշտպանենք, ինչպես պաշտպանենք։ Այն բարձա, նայեք, ձեր հարցի մեջ մեկ մի բան եք ասում, այդ նոր մի րոպե առաջ ասում եք, որ մենք չենք կարա մեզ պաշտպանենք եւ այլն եւ այլն։ Իհարկե, այդպես մենք ասում չենք կարա։ Մենք մեզ պետք է պաշտպանենք, ուրիշ չեն պաշտպանել։ Չենք կարա պաշտպանել, այդպես որ գնում ենք։ Ահա, եկեք։ Եղա, դելա բարձա։ Հիմա ես մի հատ հարց կունեմ։ Ասեք հարց։ Մենք զենք պետք է ունենանք, որ մեզ պաշտպանեն։ Ինչ տեսան զենք պետք է հայ ժողովուրդը ունենա, որ իրեն պաշտպանի։ Մեզ պաշտպանող ուրիշ երկրներ չկա։ Շատ լավ, ցանկացած զենք արժի փող եւ բավականին թանկ։ Ունենք մենք այդ բազմամիլիարդ փողերը, որ այդ զենքերն առնեն։ Ինչ զենքի մասին ա, մի հատ թույլ տվեք ես ասեմ ինձ զենքի մասին։ Ասեք ինձ զենքի մասին։ Վերջին տարին աշխարհը քնդվեց ինֆեկցիա այդ կորին վիրուսով։ Դրա դեմը ոչ տանկը կարա աշխարհը, ոչ օթանավը, ոչ պետությունները։ Լրիվ ան զենք է։ Բարսա։ Մենք հայերս պետք է աշխատենք զենք ստեղծել մեզ պաշտպանելու, մեզ համար։ Ոչ թե խոսեն։ Թուրքիայի քաղաքներ, Ադրբեջաններ, եթե մենք հայերս համաձայնենք, ծախսանենք այդ ճանապարհով, ստեղծենք մեզ պաշտպան։ Դա ի՞նչն է։ Երաժշտ զենք է։ Ես կանդրեցի դիսկուսիայի չանցնենք, հա, թողեք, տեսեք ձեր հետևը ահագին մարդը հավաքվել, թողեք հարց տան, հասկացան ձեզ։ Ձենքը ստեղծում է պետությունը, ոչ թե Արա Պապյանը։ Եվ որևէ կուսակցություն, շնորհակալություն ձեր հարցի համար, հաջորդը։ Իհարկե, լավ ասացիք, ձենքը ստեղծում է պետությունը, բայց առաջին իսկ Արա Պապյանը ուզում է այդ պետության նոր ղեկավարը դառնա։ Տեսնենք ինչ կլինի։ Հիմա հարցը սուղն է։ Նախավարժ միջև հարցը սուղել, ասեմ ես պատմության մասնագետ եմ, եւ պարոն Պատյան, ձեր ելույթի 50%-ը ես չեմ ընդունում։ Որովհետեւ կան բաներ, որ չի կարելի ընդունել։ Օրինակ, ժողովրդին դեմագոգիայով մարդը, չէ, ասեմ։ Հիմա դուք շատ եք խոսում Վիլսոնից, ակի Մոսկվայ պարոն։ Մինով է խնդրեմ լրացուցիչ թողեք արտահայտ։ Հա, որը իրոք պետք է իշխանությունը գլավել։ Ամեր հարց չես տալի։ Տալիս եմ։ Երկրորդը հոկարտիկը ինձ շատ քիչ է հետաքրքրում։ Հոկարտիկը քեզ է։ Հենա, որը հարց է։ Հարցի ելույթը։ Եթե ազգային ժողովրդավարական բլոկը անցնում է իշխանության գլուխ, ինչ ծրագրեր է իրականացնում երկիրը ոտքի կանգնեցնելու համար կարճ ժամանակում, ոչ մի բան չի ասվել։ Բանակը այսքան բանը միայն սահմանափակել է նրան, որ Ամերիկային պետք է դիմեն, բայց նույն ձևով դուք հենց նոր ասացի գոտ, ոչ մի երկրին հանդարժիշտ է գումարներ ձեքը գնալու համար, Ամերիկա սիրուն աշկերի համար է մեզ տալու ձեքը։ Ամերիկա տալու է ձեքը, եւ
փողը, որովհետև ինքը ուսենալու է, որ Հայաստանը լինի Ռուսաստանից ավելի անկախ, Կովկասը լինի ավելի Ռուսաստանից անկախ, որպիսի ինքը իր քաղաքական շահերը հետապնդի։ Եվ մենք կդնենք Ամերիկայի լեցիտակ։ Այո, այսպես աշխատում։ Գնացեք Ռուսաստանի լեցիտակ, եկել եք Ամերիկա վայելել։ Այստեղ ասելը ոչ մի կապ չունի։ Դա ես եմ։ Դուք ուզում եք Ամերիկան վայելեք, ես ասում եմ, չէ՞։ Ես չեմ հասկանում, այդ ինչ բան վերաբերվում է։ Էգոիստական վերաբերվում է։ Հավայի բազար չի սա։ Նույն բանը եթե մեկը ասի Ռուսաստան, դուք ասեք ինչու եք Ռուսաստան մաքրում։ Հայաստանի մարդը, հաշվեք դիմաց Հայաստանի մարդը։ Օկեյ։ Ես նույն հարցը եթե տասեմ, պարոն Պապյան, ձեր բլոկը ի՞նչ է ձեռնարկում, որպեսզի այդ եկեր ոտքի կանգնեցնի։ Ի՞նչ։ Ուրեմն հրճակագրի հրճակը գրածա։ Հրճակագրի մեջ բոլոր կետերը գրածա, շատ խելոք այդ ամբողջը բացատրածա։ Եվ եթե ձեզ պետք է շարադրություն գնացեք, բայց ես մի բան չեմ ասում։ Այսինքն դուք ուզում եք, որ ընդդիմությունը պետական ֆունկցիա կատարի, մի րոպե լսեք, հարց եք տվել։ Հարց եք տվել։ Ուրեմն այո, ես ասում եք Ամերիկայի լուծի տակ։ Դուք եթե համարում եք, որ Ամերիկայի լուծա, գնացեք Յոշկարոլա, մի ապրեք Լոս Անջելեսում։ Ես չեմ ասում Ամերիկայի լուծա։ Կատարյալ, կատարյալ անկախություն գոյություն չունի, կատարյալ անկախություն։ Դուք համաձայն եք, որ կատարյալ անկախություն ունի թե չունի։ Չունի։ Եթե չունի, նշանակում է միշտ է պետությունը ինչ որ մի երկրի տնտեսական, քաղաքական կապման մեջ են գնում։ Լսեք, եթե հնարավոր լիներ, հնարավոր լիներ Ռուսաստանը մեզ պաշտպանելու լիներ, կասենք փող պաշտպանել, ես ձեզ բացատրեցի մեկ առ մեկ, այսօր Ռուսաստանի շահերը Թուրքիայի հետ միասնական են, այսօր Ռուսաստանը շատ ավելի լուրջ շահեր ունի տնտեսական, քաղաքական ռազմ Թուրքիայի հետ, Հայաստանը այլևս Ռուսաստանին պետք չի, այս մի բանը հասկացեք, եւ եթե դուք ձեր ապահով նստած եք, այնտեղ ժողովուրդ կա, որ ապահով չէ, ես իրաց մասին եմ մտածում, որ տարբեր չեն հասկանում։ Դուք էստեղ ամերիկյան պաշտպանության տակ եք։ Եթե այդպես է հարցը, մի հարցը ունի։ Եթե դուք այդքան խոսում եք նույն ձևով, ապա մի հատ հարցրեք ներկայումս Արցախով ապրող բնակչությանը եւ Սյունիքի բնակչությանը, ի՞նչ են մտածում ռուսական զորքերի մասին կամ ճակոստացան մասին։ Իրանք կարան հասարակի բան մտածել, դա դեռ չի նշանակում։ Այսօր Սյունիքը հայտնվել այդ վիճակում, որ այդ նույն Ռուսաստանը զինել է Ադրբեջանի։ Մի րոպե։ Մի րոպե։ Բարեկամներ, ովա թողեք թո մարդը իր կարծիք ունենա, թողես 100 հոգի մեջ մեկը ուրիշ կարծիք ունենա, 99-ը ուրիշ կարծիք ունեն, այդ հարաբերությունը մեզ լրիվ ձեռա տալի, շնորհակալություն։ Այսօր Սյունիքի բնակչությունը հայտնվել է խոցելի վիճակում, որտեղ Ռուսաստանը մատակարարել է Ադրբեջանի զենքի 86%-ը, դա բրակ պաշտոնական տվյալներ են, որն ընդունում է եւ Ադրբեջանը եւ բոլորը։ Եթե Ռուսաստանը հավատարին մնադիր դաշնակցային հարաբերություններին ու զենք չծախեր Ադրբեջանին, այսօր ոչ մենք Ղարաբաղի այս վիճակը կունենայինք եւ ոչ էլ Սյունիքի վիճակը։ Բնական է, ես ես բացատրեցի մեխանիզմը, շատ հասարակ մեխանիզմ է, իսկ հրարում ես պատերազմ, գալիս է կոտորումա փրկիչի կերպարով, գալիս ես փրկում ես, ոնց որ եղավ 1000 այսպես պատմաբան է, մոռացել եք ոնց եղավ 1920 թվականի հայ թուրքական պատերազմը, եւ որ օգոստոսի 24-26-ին Էմերը բանակցեց Լենինի հետ, գաղտնի համաձայնություն ստորագրեցին, սեպտեմբերին հարձակվեցին Հայաստանի վրա, ռուսներն ու բոլշևիկները քայքայեցին հայկական բանակը, եկան, կոտորեցին, գրավեցին Ղարսը, Սուրմալունը, մինչև հասան Ալեքսանդրապոլ, հետո այդ պայմանավորվածության հետո փաստաթղթեր եկան, ֆոնսակտի արխիվի մեջ, եկավ ի պրտե փրկարար, նույնը եղավ այսօր Ղարաբաղի հետ, հրարեց Ռուսաստանը այս պատերազմը, այս Ղարաբաղի պատերազմը Ռուսաստանն է հրարում։ Բանը ես ասում եմ, ինչ հաջորդ հարցը, այդ արտահայտությունը Ամերիկայի լուծ, բան, Ամերիկայի իշխանություն, ես ուզում եմ հարցնել, աշխարհում որևէ տեղ դուք դա տեսել եք որպես լուծ, դաշնակցային հարաբերություններ, այո, ազդեցություն, այո, ուժեղ ազդեցություն, այո, շատ ուժեղ ազդեցություն, նորից այո, բայց որևէ տեղ տեսել եք, որ Միացյալ Նահանգների դաշնակից պետությունների հետ վերաբերվի այնպես, ինչպես Ռուսաստանը վերաբերվեց Հայաստանի հետ։ Որպեսզի օրինակ չկա։ Երկրորդը,
մի վարքյան ես ասեմ, երկրորդը, երբ ասում են Միացյալ Նահանգների ինչի պիտի հետաքրքրված լինի, Արապապյանը ասաց, որ որպեսի Ռուսաստանին հակադրվի, կա նաև երկրորդ հանգամանքը, որպեսի Թուրքիային հակադրվի։ Հիմա շատերը ասում են, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, գիտեք, այդ ՆԱՏՕ-ն ֆետիշացրել են հայերը, եւ պատկերացնում են, որ ՆԱՏՕ-ն դա մի ամուսնություն է, որտեղ անգամ իրարից զատ տնից դուրս չեն գալիս ամուսինները։ Այդպիսի բան չկա, այդ նույն ՆԱՏՕ-ի մեջ Հունաստան կա, որը թշնամի է Թուրքիային եւ կատաղի թշնամի է, եւ Ֆրանսիա կա, որը կատաղի թշնամի է այսօր Թուրքիային, եւ լուրջ հակասություն կա այդ թվում եւ ռազմական։ Հիմա Միացյալ Նահանգները ունի հետեւյալ քաղաքականություն, եւ դա շատ խելացի քաղաքականություն է։ Այդտեղ, որտեղ կան փոքրիկ եւ ճնշված պետություններ, որոնց անգլերենով ասում են հաճախ underdogs, այսինքն թույլ պետություններ, փոքր պետություններ, եւ որոնք կլանման վտանգի առջև են կանգնած առավել մեծ տերությունների կողմից, Միացյալ Նահանգները որպես կանոն, եթե այդ մեծ տերությունները իր բացառիկ գործընկերները չեն, բացառիկ էսպես նվիրված իրեն, ինքը անպայմանորեն օգնում է փոքր պետություններին դիմակայելու ճնշմանը եւ հարձակումներին։ Ինչի համար? Որպեսզի չհայտնվի հանկարծ որևէ մի ուժ, որը կլինի այնքան ուժեղ, որ կկարողանա կլանելով գնալ առաջ եւ փուլացնել, հետո արդեն մարտահրավեր նետել թե միջազգային անվտանգությանը եւ թե Միացյալ Նահանգների շահերին եւ ազդեցությանը։ Լավագույն օրինակներից մեկը ես անցյալ օրը բերեցի, Քուվեյթի օրինակն է։ Քուվեյթի պատերազմի նախորեին 90 թվականին ամերիկացիների 95% մոտարապես չէր լսել Քուվեյթ անվանումը, բայց Միացյալ Նահանգները ամեն ինչ արեց, որպեսզի մտնի պատերազմի մեջ ընդդեմ Իրաքի, թեև կարող էր այդ նույն Քուվեյթի նավթը գնել հետո Իրաքից, երբ Իրաքը կգրավեր Քուվեյթը, որովհետև Իրաքի, Միացյալ Նահանգները եւ անգամ Իսրայելը զենք էին տալիս Իրանի դեմ պատերազմելու համար, պատերազմի ժամանակ Իրան Իրաքյան, եւ սատարում էին Իրաքին, բայց ոչ, Միացյալ Նահանգները չուզեցավ, որ Իրաքը այնքան հզորանա, որ ինքը դառնա անկախ խաղացող եւ անվերահսկելի վարքագից դրսեւորի տարածաշրջանային սպառնալիք դառնալով, որովհետեւ Իրաքը դառնում էր տարածաշրջանային սպառնալիք։ Այսօր այդ տարածաշրջանային սպառնալիքը ներկայացնում է իրենից Թուրքիան, որը արդեն փաստացի ըստ էության միավորվել է Ադրբեջանի հետ, եւ դա լուրջ մարտահրավեր է ոչ միայն Եվրոպային, այլեւ վերջին հաշվում Միացյալ Նահանգներին։ Դրան գումար եք Ռուսաստանի հետ դաշինքը եւ կհասկանաք, թե Միացյալ Նահանգները ինչի պիտի շահագրգռված լինի Հայաստանին օգնելով։ Հարց կա, ներողություն, եթե թույլ կտաք։ Դուք հարց տվեցիք աուդիտորիային, ես կուզենայի պատասխանել։ Ես օրինակ անձամբ Հայաստանի Հանրապետության համար, որը տրելու լինեմ դաշնակից, բնականաբար կուզենա, որ ամենահզոր պետությունը լինի դաշնակը։ Երազում եմ, որ Ամերիկայի նման պետությունը լինի մեր դաշնակիցը, բայց եկեք առարկայական զրուցենք եւ փաստական տվյալների վրա։ Այսինքն պետքի որ եթե Ռուսաստանը Վատնամից քցելա, ո՞ր չգիտեմ, ինչքանա քցել, ու ինչքանա քցելու, բայց ո՞վ ասել որ Ամերիկան չքցելու։ Ամերիկան քուրդերի հետ պարտներներ են, մենք դա գիտենք։ Բուշը առաջինը մի անգամ քցեց, երբ որ կոչ էր անում քուրդերին, երբ որ կոչ էր անում քուրդերին, մի դոպե Իրաքի մի թաթը քնչում ծով հարցը տա, էլի հարցը փոխտա, որ ես կարող եմ պատասխանել։ Լավ, ուղղակի քանի որ հնչեց թեմա կա, պիտի պատասխանի ուղղակի։ Արագ ասեմ, երկու բան։ Առաջինը, Ռուսաստանը դաշնակից էր, տեսանք որ դավաճանեց, խայտառակորեն դավաճանեց, եւ էլի պատրաստվում է դավաճանություն, մենք դա տեսնում ենք իրենց պաշտոնական հայտարարություններից ամեն օր, վերջինը խոսնակի հայտարարություններն էին, երբ ասեց որ իրենք վտանգ չեն տեսնում թուրք-ադրբեջանական զորավարժությունների մեջ ընդհանրապես, եւ սա 10-րդ անգամն է, եթե ոչ ավելի։ Երկրորդ հանգամանքը, Ամերիկայի Միացյալ Նահանգները որևէ պետության իր դաշնակից պետության չի դավաճանել ընդհակառակը։ Քրդերը դաշնակից չեն եղել Ամերիկայի։ Պետություն չեն քրդերը։ Քրդերը չեն էլ կարող, որովհետև քրդերը պետություն չեն։ Եվ այդ մամուլի, հասկանում եք, չի կարելի քաղաքականության մասին դատողություններ անել թերթերի մակարդակով։ Դաշնակից նշանակման երկու պետությունների միջև կնված համապատասխան դաշնակցային ինչ պետություն Քրդստան եւ կա փաստաթուղթ օգնելա մի շրջան քրդերին, հետո չուզեցել, չի օգնել, լավությունը արել։
Բայց դաշտակցային չի, ես նման ասում եմ, այդ կարգավիճակը պիտի ստանա, եւ երբ որ դուք օրինակ կբերեք, որ մի դաշտակցային պետության ամերիկան գցել, այսինքն ինք ունեցել է դաշտակցության մասին ստորագրված փաստաթուղթ, Ռուսաստանի նման, որը մեզ այդ ստորագրելը ստրատեգիական դաշտակցի փաստաթուղթ, որի ռազմաբազան մեր հաշվին, մեր փողերով մենք պահում ենք Հայաստանում, 86% զայ պատճառի բանին իրադարձնացել եմ։ Երբ որ մի հատ այս փաստ կբերեք, դուք կասեք, թե չէ քրդերն ինչ, լավություն արի օգտերին, ու մենք չի ուզում։ Եվ ասեմ ձեզ, այդ էլ կեղծ փաստ եք ասում, որտեղ իրապ չեն գցել։ Այ այսօր հենց հիմա որ մենք խոսում ենք, ամերիկան վճարում է քրդական բանակի աշխատավարձը $20 միլիոն ամեն ամիս, եւ $250 միլիոն զենք տվեց մի ամիս առաջ։ Հասկանու՞մ եք։ Թերթերի մակարդակով եք էլ փաթոխանում ծորեր եք անում CNN-ի ու բաները գրակրողների։ Իրա հագիս, համարի բանի, հագիս։ Հագիս, ժողովրդան հագիս։ Եղավ, եղավ, հա։ Եվ պիտի խնդրեմ, ովքեր հարցեր եւ բաներ ունեն, թող Ժողովուրդ, ստեղ չենք հավաքվել 100% նույն կարծիքը ասելու։ Մարդ ունի ուրիշ կարծիք, 99 հոգի ունեն ուրիշ կարծիք։ Հանգիստ։ Այո, ես մարդիկ սպասում են։ Անցնում ենք առաջ, անցնում ենք առաջ, բայց կարծիքի վրա մի հարցակվեք։ Բոլոր սխալ կարծիքները պատասխանները ստացան։ Շարունակում ենք։ Ես պիտի խնդրեմ անգամ կարծիքներ ու դատողությունները հերթ կանգնել այդտեղից ասել, որ անարդար ասած մարդիկ մեջ են ունենում եւ ամենից ես պարոն Պապյան, Ճավարյան Միքայել։ Պարոն Պապյան, ուզում եմ իմանալ առաջինը, ESPA-ին, որ ամերիկան ունի քրկիչ մոտավորապես պոտենցիալ Հայաստանի համար, ո՞նց կարող է այդ պոտենցիալի վրա ազդի այս սկանդալը Boeing 737-ի առևանգման հետ կապված, ինձնից լավ գիտեք մանրամասները, եւ կուզենայի հետաքրքրվել, որ լավագույն դեպքում, եթե կարողանանք հասնենք ձեր ասացի պես հայ-ամերիկյան հարաբերությունների լավացմանը, ո՞նց դա կարող է ազդել Հայաստանի հարաբերություններին տարածաշրջանի այլ երկրների հետ։ Օրինակ Իրանի։ Մի լուր եղավ, կարծեք թե պիտի վերադարձնում են Boeing-ը Հայաստան։ Վստահ չեմ, էլի դեռ չի հաստատվել, որտեղ կար մինչ այդ այլ լուր, որ Իրանը հրաժարվում էր ասում էր նման Boeing չկա։ Ինքնին էս փաստը շատ վատ փաստ է, բայց նրա մեջ մի հետաքրքիր դրական պահ կա։ Եթե որևէ այլ երկիր նման քայլ արած լիներ, այսինքն Boeing-ը վաճառած լիներ Իրանին, իսկ այն որ դա վաճառ կա, դա 8 ամսվա բանակցություններ է եղել։ Իսկ այն դա փաստերը կա։ Այդ երկիրը արդեն պատժամիջոցների տակ էր հայտնվել եւ խիստ, ինչ ասեմ, պատժվել էր։ Միացյալ Նահանգները դա չարեցին Հայաստանի նկատմամբ, այլ հորդորեցին Boeing-ը հետ վերել։ Սա արդեն նշանակում է դրական վերաբերմունք մեզ։ Ես ընդհանրապես պիտի ասեմ, որ Միացյալ Նահանգները եթե փաստերով խոսանք, բացառիկ դրական վերաբերմունք ունեն Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Որովհետև աշխարհում որ պետություններն են այսօր զինված ուժերով կռվում ամերիկյան զինված ուժերի դեմ, գիտեք, դա Ռուսաստանն է եւ Հայաստանը, Սիրիան։ Մենք զորաբանակ ենք ուղարկել, որ կռվում Միացյալ Նահանգների դեմ։ Մենք հայտնվել ենք պատժամիջոցների մեջ, չենք հայտնվել։ Միացյալ Նահանգները շարունակում են օգնել եւ հայ ժողովրդին եւ Հայաստանի Հանրապետություն շարունակում է։ Այդ մեզ ներշնչում է դրական ինչ-որ բան, որ մենք կարողանանք, այսպես ասած, ավելի լավ հարաբերություններ ունենանք։ Ուրեմն, այո, եթե մենք ունենք դաշնակցային հարաբերություններ Միացյալ Նահանգների հետ, դա եւ Իրանը եւ Ռուսաստանը լավ չեն ընդունի։ Այստեղ ամերիկացին ասում է «So what»։ Մենք էլ շատ վատ ենք վերաբերում, որ Իրանը եղբայրական հարաբերություններ ունի Ադրբեջանի հետ եւ Թուրքիայի հետ։ Հա, մենք լռում ենք, որտեվ Թուրքն է։ Բայց եթե որ դուք նժարի վրա դնում եք, այսինքն եթե մենք դառնում ենք դաշտակից Միացյալ Նահանգների,
Եվ մի կողմից ուներ Իրան օրինակ, որը այս պատերազմի ժամանակ մաթեմատիկ չտվեց, ավելին ասեմ ձեզ, հսկայական խնդիրներ սարքեց մեզ համար։ Եվ հենց այդի չին սարքելուա, թե չէ։ Ես իր մեր աչքերը բացեց մեկ անգամ եւս։ Իրանի արսնել, Իրանը կարան իրեն ուղի ձև պահել։ Հետևաբար բանը Թրամփը ասում էր, չէ՞, America first, Armenia first։ Հայաստանը առաջինն ալ Հայաստանի շահ, եթե Հայաստանի շահը պահանջում է, որ ինքը պիտի ունենա անվտանգության երաշխավոր, պիտի ունենա։ Ինչ է տալիս Իրանի հետ այս հարաբերությունները մեզ։ Մենք կարող ենք ասել ռեալ իրական։ Ես ի նկատի ունեմ պոտենցիալ կամ ներքին տնտեսական ու ինչ որ չափով նաև ռազմաքաղաքական, որովհետև հարաբերություններ կան եւ Ռուսաստանի եւ Իրանի միջեւ։ Ես չեմ ասում, որ դա մեզ փրկում է, բայց գոյություն ունի Հայաստանի շուկայի 80%-ը մոտավորապես Ռուսաստանի հետ է կապված։ Ոնց է լինելու այդ անցումը, որ մինիմումով մենք մաքսիմումով շահենք եւ մինիմումով կորցնենք։ Ուրեմն, երբ որ 2017 թվականի սեպտեմբերին Սերժ Սարգսյանը ստորագրեց Մոսկվայում ԵԱՏՄ-ը մտնելու այդ փաստաթուղթը, ասած 170 միլիոն շուկան, հաջորդ տարի մեզ ինձ եւ Իգոր Մուրադյանին այս երկրի ղեկավարությունը հրավիրեց, մենք մի բան ենք հնարքման ենք, եւ ուզում էին հասկանալ այդ ինչի 172 միլիոնած շուկան ընտրեցիք, երբ որ դուք 520 միլիոնանոց շուկա ունեիք, եվրոպեությունն է ձեզ առաջարկել։ Իհարկե, մենք դա բացատրեցինք Թուրքիա եւ անվտանգության հարցով, բայց ուզում եմ ասեմ, որ բացի ռուսական շուկայից կա այլ շուկաներ եւս առաջի։ Վրաստանը այսօր ունի դիվանագիտական հարաբերություններ բանի հետ, Ռուսաստանի հետ։ Այսօր վրացական ապրանքները շատ ավելի հեշտությամբ Ռուսաստանում վաճառվում, քան հայկական։ Կա օրինակ, եթե մենք վրացների չափել չպիտի կարողանանք ռուսաստան տեղավորվել ռուսական շուկայում, ուրեմն մեղավորը մենք ենք։ Եթե վրացին կարողանում է ճանաչելով դիվանագիտական հարաբերություններ եւ ունենալով թշնամական հարաբերություններ, որտեղ առնդրադ քվյարկում ամեն արծով Ռուսաստանի դեմ եւ գործում է, բայց վաճառում է այնտեղ, ուրեմն կարելի է, եթե ինչ որ մեկը կարա անունը մեկը կարա։ Նույնը վերաբերում է Ուկրաինային։ Ուկրաինայի համար էլ թիմ մեջ շուկան Ռուսաստանն է։ Հետեւաբար այսպես մեսա համապատասխան նախ անվտանգության հարց, որը ամենակարևոր հարցն է։ Եվ եթե պետք է հանուն անվտանգության ինչ որ մի բան զուգաբերել, կարելի է միայն հանուն անվտանգության, հա՞ մենք։ Երկրորդը մենք ավելի մեծ տնտեսական շուկան։ Երրորդը, եթե դու դաշնակցի կարգավիճակ ես ձեռք բերում, ես վստահեցնում եմ ձեզ, շատ ավելի տնտեսական վիճակը կբարելավի, որտեղ ռեալ ներդրումներ կգան։ Այսօր քիչ երկրներ կան այդ հնարավոր, որտեղ Ամերիկայի պետության նման, ասենք 5 միլիարդ դոլարի ներդրումը, դա ոչինչ չէ։ Իսկ ասենք նույն Ռուսաստանի համար դա լրջագույն խնդիր է։ Մենք Ռուսաստանին 100 միլիոն դոլարի համար հանձնեցինք 5 կարևոր ձեռնարկություն կամ բան։ Կողմարտիկ փաստերով խոսա։ Մենք հանձնեցինք Սևան Երևան Կասկադը, մենք հանձնեցինք Մարս գործարանը, միայն Մարսը 4 միլիարդ դոլար արժեր։ Մենք 130 միլիոնի համար ենք դա հանձնել։ Մենք հանձնեցինք Մերգելյան ինստիտուտը եւ եւս երկու կարեւոր այնտեղ ամենամեծ գործարանները։ Հա, այդ ներդրումները, որ Ռուսաստանը խոստացել էր, ուր էր։ Դե լավ, ու կասում եք կարող է խնդիրներ ունենանք, եթե ասենք այդ դաշնակցային հարաբերություն։ Հիմա դաշնակցային հարաբերություն։ Ես դա չեմ ասում։ Ես ասում եմ ոնց է, մենք մինիմում ենք։ Հիմա կարող է, ես ոչինչ ասել, որ հնարավոր է, բայց մենք այսօր խնդիրներ ունենք, արդեն իսկ խնդիրներ ունեն ռուսական շուկան, այն դեպքում, երբ որ հավատարիմ շան նման միջտիրա դրանն է եղել։ Դուք տեսել եք մաքում մենք ոնց են քվյարկում։ Մաքում Ռուսաստանի կողմից քվյարկում են ուրեմն Վենեսուելան, Կուբան, Վանաուտուն, Վիետնամը, մեկ էլ Հայաստան, այսինքն 4 երկիր, եւ դրա դիմաց մենք Ռուսաստանից երախտագիտություն չենք ստանում։ Եվ նաև Ռուսաստանը ո՞նց է քվեարկում, ո՞նց է քրարկում Ղարաբաղի արժույթը։ Մասշտաբես, բա եթե մեր անելիքը, դուք մեկ այդ ընկերություն կանեք, որ դուք ձեր ամբողջ կյանքում Իրան նվիրված արել եք, տվել եք, կանեք երը, եւ դիմացը չեք ստանում, եւ դիմացը հակառակն եք ստացել, նա զինելա ձեր ճշտամուն ձեր դիմաց։ Հասկանում եք,
այստեղ բանի խնդիր չի, մենք ուզում ենք, չենք ուզում, այստեղ կա իրողություններ, փաստեր, ուղղակի ես լինեի Պուտինի տեղը, էլի նույն քաղաքականությունների վարելու, այսինքն Ռուսաստանի շահի տեսակետից բնականաբար որ Թուրքիան կարևոր է, ինքը այսօր արևմուտքի դիմակայության մեջ է եւ Թուրքիան ռեալ ուժ է, որը իր հետ լինի, լավ է, Հայաստանը ինչ կարա տա այսօր Ռուսաստանին, մի հատ ռազմաբազայի տեղ, հենա իրենք տեղափոխում են Արցախ այդ ռազմաբազան, այսօր գցելու են մեզ Թուրքի բերանը, ես ասեմ ձեզ, ամբողջը վերջանալու է նրանով, որ ռազմաբազան տեղափոխվել են Արցախ, որտեղ դա մոտա եւ ավելի Ռուսաստանից կարելի է մատակարարել, իսկ Վանինը, Գյումրունը հնարավոր չէ, որտեղ դա վրացական ճանապարհով է, հետո մի հատ խնդիր են սարքելու, ասելու են այ Արա Պապյան իր ելույթի մեջ հակառուսական ելույթ ունեցավ, մենք նեղացանք ու բազան տանում ենք, ասելու են պատճառներ քտրում են, բազան տանելու են ու մեզ թողել են թուրքի վերա, ես չեմ ուզում որ մենք հայտնվենք այդ վիճակում, այսա հարցը, եթե ես վստահն եմ որ Ռուսաստանը հավատարմուր է, ես դա ինձ օրինակ է պետք, հավատարմուր են իր պարտականությունները կկատարեն, ասեմ դե լավ, հիմա էս ասենք գոնե ժողովրդը ոնց որ սովետի ժամանակ է, մենք սովետի ժամանակ չունենք անկախություն քաղաքական, բայց դա ասում են ինչ-որ տնտեսական զարգացում կա, ապահովություն կա, բան ապրում ենք, էլի, բայց արդեն փոխվել է, որ Ռուսաստանն է այդ Ռուսաստանը, ոչ Հայաստանն է այդ Հայաստանը, ամեն ինչ փոխվել է, մենք 21 թվականի իրողություններից պիտի դատողություններն անենք, որը մենք տեսնում ենք ինչ ա լինում, ասենք օր ըստ օրը ամեն օր երբ որ նայում ենք ռուս-թուրքական հարաբերությունները խորանում են, մի քիչ հետևել տեսել ինչ ա կատարվում, ռուսա Ադրբեջանը նախ արտանում էր Բաքու Ջեյհանով, հիշեք այդ հայտի պատմությունը, պատերազմից հետո հիմա ինքը Բաքու Ջեյհանի փոխարեն նախ արտանում է Նովորոսիսկով, ինչի ա դա, դա կաշառք է Ռուսաստանը, Ռուսաստանը դրանով տասնյակ եւ հարյուրավոր միլիոնավոր դոլարներ է աշխատում այդ նավթը վերավաճառելով, մենք կարող ենք ամեն ամիս մի քանի 100 միլիոն դոլար կաշառք տանք Ռուսաստանին, չեն կարող, ուրեմն հասկանալու եք, իսկ Ռուսաստանը կոռումպացված երկիր է ոտից գլուխ, դա էլ է իրողություն, այնտեղ այսօր ադրբեջանցիներն ու թուրքերը զգում են իրաց ինչպես ձուկը ջրում, որովհետեւ իրանք երբ փող շատ ունեն և կաշառք տալու մեջ ամենամեծ վարպետներն են, որ շփվելա Թուրքիա Ադրբեջանցի հետ, գիտի, այնպես կաշառքը կտան, որ մենք կզարմանանք վարպետորեն, եթե Ռուսաստանի արտաքին հետախուզության պետը պատերազմի ժամանակ տեսակ այդ հաղորդումը միջոցը գնում է, այսինքն ադրբեջանցի միլիոնատիրոջ հետ, չգիտեմ լողավազանը, սաունան եւ այլն, բայց ես կարող եմ ենթադրել, որ մեր ամբողջ ինֆորմացիան իրար ծախել են ադրբեջանցներին, որ մենք զարմանում ենք ոնց էին տեղերը գտնվում, որտեղ մենք որպես դաշնակցից Ռուսաստանից որևէ գաղտնիք չունենք, բայց մեկ էլ էլ հայտնվում են իրար սերը, հիմա անգել են քամի են անում, ասում են բրիտանական հոլոթրաստը գաղտնիքները ծախել է Ադրբեջանի, այդ հոլոթրաստը Ստեփանակերտ տեղել է, գիտի մի հատ բուտկա է, մի 2 հեկտար բան է քանդում, անունն ինչ է, ականաս հերցում անում, նրանք ինչ գիտեն, որ ինչ սախել, հոլոթրաստին համար զորականությանը չեն տվել, չեն լավ չգիտեն էլ որ ծախել, իհարկե չէ, այսինքն նա ոնց պետք է իմանա, այսինքն Մարտակերտում կամ Հավրտում ինչ զոր ու զրատեսակ կա, ինքը կոնկրետ ֆունկցիա ունի, բանն է ականաս հերցում անում, լավություն անում իր ախելքին, հիմա էլ այլ եկել են, որտեղ ստեղծում են, Ռուսաստանը ստեղծում է կեղծ բաներ, թիրախներ, կեղծ վտանգներ, որպեսզի այդ ամբողջի տակ իրականը չլինի, իսկ իրականը պարզ է, հենց ասում եմ, արտաքին հետախուզության պետ Նարիշկինը, որը եւ ուրիշ լիքը տենց բաներ, մենք գիտենք այդ ամբողջը, եւ ռուսները գիտեն, մենք չենք բացահայտում, իրաք իրանց վերանով են ասում, որ դա ինչ ձեւ է, քաղաքագիտությունը եւս գիտություն է, մենք չենք զբաղվում, այսինքն դու ամբողջ իմաստը ո՞րն է այս ամբողջի, փաստերի հիման վրա դատողություններ անես եւ փորձես կանխատեսես ինչ ա լինելու, որպեսզի դեմն առնես վատ զարգացումների, եւ բուն նպատակը հետ ահո, սա ուղերի մարզանք չի, պարզապես փորձենք հասկանալ ինչ ա լինել, եթե մենք հասկանում ենք, որ այսօր Ռուսաստանը հեռանում ա տարածաշրջանից եւ տարածաշրջանը հանձնում ա Թուրքին, ու մենք չենք կարող, այո, այստեղ հնչեց, մենք էլ ենք ասել, չենք կարող միայնակ դիմագրավել այդ անվտանգ բանը, մեր եղած այդ մարտարավեններին, եկեք քտնենք մեկին, հիմա մենք ասում եմ Ամերիկա, որտեղ ինքը կարողություն ունի մնում է քաղաքական կամքը, եթե մեկը կարա համոզի Չինաստանին կամ Հնդկաստանին, ոնց ասած նա գա տեր կանդի, համոզեք,
բայց ես գտնում որ չեն կարա, որտեղ Չինաստանը չունի այդ փորձը, չունի այդ power projection հասկացությունը, ինքը հումա է դրա համար, առավել եւս Հնդկաստանը չկա, ես նայում եմ քարտեզին, ճիշտ է, շատ գիտեմ, չեմ տեսնում այդ երկիրը, եթե Իրանում չեմ տեսնում որպես մեզ դաշնակից եւ պահապան, որտեղ ինքը ֆունդամենտալիստ ամուսնական երկիր է եւ մենք տեսնում ենք, պատկերացնում ենք Բանում, Բաքվում եւ Ադրբեջանում հակաիրանական եւ օթակայան կա, որը Իսրայելին է տալիս եւ բայց դրանով հանդերձ շատ ավելի լավ հարաբերություններ ունեն, որովհետեւ իրաց շահեր համապատասխանում է Շիա երկիրը, նույն երկիրն աստեղության այնքանով որքանով Թուրքիայի նման մեր նկատմամբ բացահայտ ճշտամություն չի անում, մեզ համար լավ է, բան չեմ ասելու, բայց հիմա մենք տեսնում ենք, որ էդ էլ արդեն վերան դրա համար մենք դիվանագիտությունը թին խոսք ասում եմ, դա հնարավորի արվեստն է, դու անհնարին բան չես կարա, հնարավորի արվեստ, այսինքն այս հնարավորն չէ, այս հնարավորը անում են լեմ կընկնում, արդյոք ես հաստատ համոզված եմ, որ մենք կարողանանք ամերիկային համոզենք, որ ինքը նման կարգավիճակ մեջ ունի, ոչ, հաստատ համոզված չեմ, բայց ես ձգտելու եմ ամեն ինչ անել, բայց եթե չանես հաստատ չի լինի, իսկ պիտի ձգտենք անել այդ ամբողջը, որ գոնե ասենք մենք արեցինք. Եթե այդ ընթացքում ոնց եմ դրվում, որևէ մեկը այլ ընտրանք առաջարկի մեզ, ասում եմ զենքա պետք, համոցային եմ զենքա պետք, բայց այդ զենքի համար էլ փող է պետք, եւ խոսքը ոչ թե միլիոնավոր դոլարների, հարյուրավոր միլիոն դոլարների մասին է, ժամանակ է պետք, տեխնոլոգիա է պետք, միգուցե 30 տարի հետո եթե ամեն ինչ լավ գնա, մենք հասնենք այդ մակարդակի, որ մենք ֆունկտուրնաբար այդ ամբողջը անենք, դա աստված է, դրան պետք է ձգտենք, բայց այսօրվա վիճակով մեր հնարավորությունն է, որ մեկը մեզ պետք է տա, ինչ մի ձևեն պետք է օգնի, պետք է սովորացնի, որ փորձենք մեզ պաշտպանել, այն որ ասում են Սունիկումովա, քի կարող ավ ես կասկած ունեմ, որ եթե Սունիկի վրա թուրքերն ու ադրբեջանցի հարցակվեն, որ մենք կասկածնա ռուսները պաշտպանելու են, ոչ պաշտպանել չեն կարող, են չեն էլ կարող ախը, էլի քանի բան են վրան են խփեմ երկու հատ բան են, այսօր ռուսական բանակը շատ ավելի թույլ է հարավային Կովկասում, քան թուրքական բանակը, դա էլ իրողություն է, դա էլ պետք է աշխի առնենք, ոչ ցարական Ռուսաստանն է, ոչ էլ առավել եւս Սովետն է, այսօր թուրքական դրոնները այնպեսի կատարելության են հասել, որ հենա ռուսականը տեսանք էլի, մենք կարող չենք կռվում նույն ռուսական զենքով, տեսանք ինչ եղավ, միաթիվ Սիրիան է այդ ինչ անում թուրքական զենքը ռուսական զենքին, այդ իրականությունն է, հաշվի չափել չեն կարող։ Եթե թույլ տաք մի կարճ բանել ձեր ասածի վերաբերյալ, մի քիչ մանրամասնեք։ Ես մի խնդրանք ունեմ, եթե ձեզ հարցերը ներկաներին, եթե ձեզ հարցերը դուր չեն գալիս կամ եթե ձեզ հուզում են, խնդրում եմ ուղղակի մի քիչ հանդուրժող լինենք եւ չսրենք իրավիճակը, մենք այստեղ ենք տարբեր հայացներ լսելու, տարբեր այդվում մենք ինքներս ուզում ենք լսել սուր հարցեր, մեզ հակադրվող հարցեր, որպեսզի տանք այն պատասխանները, որոնք ուզում ենք տանք, եւ այն հարցերը հնչեն, որոնք կան ժողովրդի մեջ, բայց պատասխաններ չեն ստանում, եթե մենք չտանք։ Բնականաբար, ուղղակի խնդրում եմ, որ հանդուրժող լինեք, չաղմկենք, բաչանենք, որպեսզի առավել էֆեկտիվ օգտագործենք ժամանակը։ Շնորհակալություն։ Բարձրաց Ժիրա Իրանյանս, բարի գալուստ պարոն Պապյան, կուզեի մի քիչ լսել ձեզ էլ, Հայկ Մարտիրոսյանն էլ, հարցս կապված է, նախ ուզում եմ ողջունել ձեր քայլերը, որ Հայաստանի արտաքին քաղաքականությունը ուզում եք ավելի բազմաբևեր դարձնել, չնայած դրան, որ օֆիցիալ մակարդակով չեք դարձել ցավոք սրտիկ, ուզենայի օֆիցիալը տեսնել, բայց ունենք քեն ինչ ունենք, ոնց որ ասում եմ, ես ճիշտ ասած իմ անձնական, բան ասում շատ շատ կուզեի կամ սպասում էի դրան, արդեն պատերազմից 4 ամիս անցել, 2 ամիս ամերիկան իր ներքին քաղաքական հարցերով էր զբաղված, արդեն դրանից էլ 2 ամիս անցա, հուսով էի կամ սպասում էի, որ Մինսկի այդ խումբը մի հատ կհավաքենք, ասեն մի հատ եկեք նստենք, տեսնենք ես ինչ արեցիք, առանց մեր մասնակցության կամ թույլտվության, պատերազմ եւ այլն եւ այլն, դրա հետ կապված հարցս նրանում է, որ ինչ որ մեսեջ ես չեմ լսել, ինչ որ մեսեջ կա ամերիկյան կողմից, որ դաշնակցային այդ բաները հիմնելու կամ
մենք հետաքրքրված ենք, մենք ուզենք ձեզ օգնենք, այսինքն մենք բազա ուզում ենք, Հայաստանը ուզում է։ Իրանց կողմից ինչ-որ մի բան եղել է։ Այդ ուզեի ասել։ Նախ Մինսկի խմբի մասին ես ուզում եմ հիշեցնել ձեզ, որ Մինսկի խմբի համանախագահ երկու համանախագահները Ֆրանսիայի ներկայացուցիչ եւ Միացյալ Նահանգների ներկայացուցիչը եկան Երևան եւ ուզում էին հանդիպեցին մեր ղեկավարության հետ, ուզում էին հանդիպել նաեւ Արցախի այսպես կոչված նախագահի հետ։ Եվ ուզում եմ հիշեցնել ով մերժեց այդ հանդիպումը։ Արայիկ Հարությունյանը։ Իսկանում եք, նա չհանդիպեց։ Ուրեմն աշխարհի գերեզոր երկու երկրներ, անվտանգության խորհրդի վշտական երկու անդամներ եկել են Երևան, ուզում են հանդիպել ինչ-որ մի անհասկանալի կառույցի, անհասկանալի ղեկավարի։ Բան, եւ իրանք չեն անում, գիտեք ինչու՞ չեն անում։ Որտեղ Ռուսաստանի ներկայացուցիչ չկար, նա կովիդով հիվանդ էր։ Հասկանում եք, հիմա դու կլնեք ամերիկացու տեղ, ո՞նց կզգացես։ Շատ վատ իհարկե։ Հա, ասինքն ո՞նց, ուրեմն ես եկի ասել եմ Երևան ուզում եմ հանդիպեմ, ինչա որ ռուսը չկա, իմ հետ չեն հանդիպում, ասինքն ես ռուսի ծածանցյան եմ եւ էլի եմ ասում։ Այդ գործողությանց հետո էլ անգամ այդ պատժամիջոցներ տակ չգան։ Էլի ամերիկացիք շարունակում են անընդհատ ինչ որ խոսալ, առաջարկներ անել եւ այլն։ Հիմա արդյոք այս փուլում եղել է, ասենք այդ դաշնակցային այդ տիպի բան, ինչքան ես գիտեմ, ոչ, դեռ ոչ։ Բայց հիշեն, որ Նիկոլ Փաշինյանի իշխանության գալուց հետո ովքեր եկան Միացյալ Նահանգներից Հայաստան, Բոլտոնը որպես պաշտոնական եւ առաջարկեց մեզ։ Զենք առաջարկեց եւ առաջարկեց համագործակցություն հենց այդ ոլորտում։ Բնականաբար մեր իշխանությունը մերժեց դա։ Երբ որ գիտեք, Հայաստանի նման երկիրը մերժում է Միացյալ Նահանգներին, շատ դժվար է։ Ես երեկ մի ընկերության ներկայացուցիչի հետ էի խոսում, որը այլ ամերիկյան ընկերություն է, որը շատ լուրջ բաներ առաջարկեց մեզ, եկել է Երևան առաջարկել ղեկավար, այդ աշխատողի հետ էի խոսում։ Եվ մերոն բնականաբար մերժել են, ասինքն ոնց կան դիմանը։ Բայց հարցը որն է, իր այդ եզրակաց ասեց, ամերիկացի երկրորդ անգամ այդ առաջարկը չեն անի, դուք պիտի գաք եւ այդ ոնց որ ասած առաջարկեք, ասեք էսա։ Ամերիկացին առավելովին մի անգամ գալիս է քեզ առաջարկում։ Հիմա էսա մենք ենք ոնց որ ասած քարիքավորի դերը, մենք պիտի գանք։ Հիմա մենք այո չունենք, ես չունեմ պետական կարգավիճակ, բայց ես փորձում եմ գոնե հասարակության անունից ամերիկյան establishment-ին հասկացնել, որ նաև նման տրամադրություն կա։ Մենք փորձում ենք այդ երկրները նենք ավելի ներկանալի, այստեղ ասում են չեք երևում եւ այլն, բան։ Հա բա բարզա, մենք ոչ օլիգարխիկ բան ենք, մենք այսինքն մենք չենք վերցնում։ Այ մեզ էլ են առաջարկում, չէ՞, սա օլիգարխ գալիս է, ասում է, բայց 4 դոլար, միլիոն դոլար պետք է տալիս եմ 4 միլիոնը։ Բայց մենք հասկանում ենք, չէ՞, որ այդ 4 միլիոն դոլարն այդ նշանակումա վերջացա, մենք իրա գրպանային կուսակցությունն ուժնենք, ոնց որ մյուս կուսակցությունները։ Այսպես է, կամ պետք է փոն, իսկ եթե չունես, այդ պետք է փորձես ժողովրդային աջակցությունով գնաս։ Ուսինքն եթե մենք չունենք հերոստատեսություն եթերային, բնականաբար կամ պետք է փորձենք ստեղծել, կամ պետք է գնանք ժողովրդը, ես արդեն ասացի, որ հիմա այդ ծրագիրն ենք, հա։ Ի դեպ ասեմ, այնտեղ նաև այսպիսի բաներ կան, ով կթղթեր կան աջակցության տարբեր հնարավորությամբ, կարող եք ով ուզում աջակցի մոտենալ, մանրամասները կա լրացնել եւ այլն։ Մեր ոչ ոք ասած են հիմքը պեսը ժողովուրդն է։ Մեզ նույն Երևանում էլ են ասում, ասում են մի բան արեք, ստեղել եղա։ Ասում են օգտեք մեզ, որ մի բան անենք, այսինքն այդ մի բանը ո՞րն է, ո՞նց պետք է արվի այդ մի բանը։ Այսինքն մի բան անում են հետեւյալ ձևով, կամ դրսի ուժին պետք է ապավինես, որը մենք չենք ուզում, կամ պետք է ինչ-որ դերսի ինչ-որ մի հատ օլիգարխի ապավինես, որ այդ դեպքում բան, կամ պետք է ժողովուրդը քեզ օգնի ամեն ինչով, իր ներկայությամբ, իր փողով, իր աջակցությամբ, այդ ձևով հասնենք ինչ-որ մի բանի։ Մենք անում ենք, հավատացեք, ավելին քան կարող ենք, ավելին քան կարող ենք։ Հիմա ես որ այսօր եկել հասել եմ ստեղ, էլի այդ աշխատանքի մասն է, չէ՞, եկել ենք, բացատրում ենք, որ համախոհներ, ազգականներ ունենք, բարեկամներ ունենք, խոսացեք Երևանի մոտ, հասկացեք մարդկանց։ Ես ամենասկզբից ասեցի, մեր մասին լիքը խեղաթյուրված տեսակետներ կա, որոնցից մեկը էս է, որ փորձում են հակառուսականության բանը։ Մենք հակառուս չենք, ռուսներն են հակահայ, եկեք հասկացեք էս մի բանը։ Եթե Ռուսաստանը իր պարտականությունները կատարեր, մենք խնդիր չենք ունենա, բայց փաստը էս է,
հաստը մրում է պաս, դուք պատկերացնեք ինչ է նշանակում, մարդիկ ապրում են սահմանամերձ գյուղերում եւ այլն եւ աուտոգով ապրում են, չգիտեն, իրաց այդ դաշնակիցը, որ իրաց պետի պաշտպանի, պաշտպանելու է, թե չէ, ինձ զգացողություն է այսօր, եկեք մեր թող երկրորդը, նախ ասեմ, որ այդ կարգավիճակի հարցը կա, ինչի՞ մենք 60% ծախսի վճարենք մենք այդ բազայի, այդ կարգավիճակը թող փոխվի, ստակվի, սա մենք, բայց նաև եթե ղրղիզները կարողացան Ղրղստանում եւ ռուսական ռազմաբազա ունենալ եւ ամերիկյան ռազմաբազա ունենալ, հա, այդ մանասը փող աշխատել, ինչա մեկ մի հատ ղրղիզի չափել չկա, ես մի օրինակ բերեմ, այն օրը սիտեղել ասեցի, երբ որ ամերիկացիք մեզ առաջարկեցին, որ Աղվանստան զենքի եւ զորքի տեղափոխման համար օգտագործեն Հայաստանի օթակայանը, որտեղ եվրոպայից են էլի գնում, այսինքն բանը, դե բնականաբար մենք հավատարմորեն Ռուսաստանի ուսնասիրման տվեց, փուլ չտվեցինք, ամբողջը վերցացավ նրանով, որ իրանք Ռուսաստանի հետ համաձայնության եկա եւ Ուֆայի վրա սկսեցին այդ նույն բանը տեղափոխել այդտեղ, այսինքն ռուսները փող աշխատեցին, հարաբերությունները լավ ասացին, մենք պատասխանեցինք եւ փող չաշխատեցինք եւ լիքը հարյուրավոր դեպքեր, այսինքն բարեկամությունը այդ վերացական հասկացություն չի, այլ ձեր փաստերի վրա է, ու ես ես հարյուրավոր փաստեր կարամ փաստել, հարյուրավոր, այն որ երկաթուղին իրան 2008 թվականին վերցրեցին կոնսեսիոն կառավարման, 2500 միավոր բանն էլ վերցրեցին հետները, անին ինչ ա տեխնիկան բանը, եւ Քոչարյանը դրեց $2 million ծախեց, իրանք էլ դրած բանը, դու գիտեք որ Հայաստանի երկաթուղու մեջ 60-ական թվականների վագոններ ու էլեկտրակարշեր օգտագործում, որոնք անգամ ռուսական ստանդարտներով արդեն 30 տարի առաջ մենք դուրս գրված ունեն, որ այդ մարդիկ ովը նստում է, աստորեն ինքը դակաղ է նստում, ամեն օրը կարող է այդ ամբողջը կտոր-կտոր լինի եւ լիքը տենց բան է, դու գիտես որ մեր ատոմականի ժամկետը վաղուց անցել է ռեակտորի բանը, 2003 թվին անցել եւ ինչեւ 26 թիվը պահելու է, գիտեք ինչի պատճառով, որտեղ երբ որ կանադացի ու ճապոնացի եկան նոր ատոմականներին ուզում կառուցել, ռուսները չթողեցին, ես եմ այդ բանակցություններին եղել, կոնկրետ Քոչարյանի մոտ ես եմ բերել եւ ես եմ բերել Սերժ Սարգսյանի մոտ, այստեղ խոսում են, ասում են Սունիկը ո՞նց են պաշտպանում, ատոմակայանը, դուք պատկերացնեք ասված չան այդ ատոմակայանը պայթ, հիմա Սունիկի ստից կանգնած այդ մի երկու պոստը համատում եք ատոմականի, 2026 թվին ատոմականը պիտի փակվի, 40% մեր էլեկտրակայանությունը ատոմականն է տալիս, այսօր առանձին է տարածաշրջանը ամենաբարձր էլեկտրակայանության գինը մենք ունենք, 48 դրամ, փակելու դեպքում դառնալու է 100 դրամից ավել, դուք պատկերացնեք Հայաստանի ժողովրդի վիճակը 100 դրամ կիլովատը վճարելու, ես հասկանում եմ մարդիկ կան ապրում են Ամերիկայում, թքած ունեն ամեն ինչ, ճարել են ասում, դե գնացեք 100 դրամով $200 աշխատավար ստացեք, 200 դրամը կիլովատը վճարեք, չէ, դրաման ասում են որ վայելում եք այս երկիրը, թույլ տվեք այս ժողովրդն էլ վայել, ինչի՞ կապում այդ ժողովրդին ընդ ապրում, թողեք իրանք էլ ապրեն այս երկրի շուկի տակ, ասում են բանի տակ, լույսի տակ, չէ, շուկի տակ, իր այդ պաշտպանական շուկի տակ, որը եւ անվտանգության եւ տնտեսական զարգացման լինի, ի՞նչ անենք, ճիշտ օրինակներ բերեց Հայկը Ամերիկայի լույս, Ամերիկայի լույսը որնա, Ճապոնիան Ամերիկայի լույսի տակ, որ զրոյից պետություն սարքեց, իր այս քցած ռումբերը Գերմանիան լույս արեց, մի հատ Կորեայի օրինակը նայեք, Հյուսիսային Կորեան ռուսական լույսը, Հարավային Կորեան ամերիկյան լույսը, հիմա ո՞վ է լավ ապրում եւ ո՞վ է բանանում, երկու գերմանիաները, մենք լսում ենք, չէ, արևելյան Գերմանիայից փախտում են անընդհատ արևմտյան, մի դեպք լսել եք որ բանանեին արևմտյանից փախտեն արևելյան, չեն փախտում, բայց դա ցուցանիշա, չէ, ժողովուրդը, հազարավոր մարդիկ էր Ամերիկայից գալիս, Սովետից գալիս այս երկիրը ապրելու, հազարավոր, միգուցե դուք էլ դրանց մեջ, քանի մարդ գիտեք որ Ամերիկայից այդ տարիներին թողել է եկել Սովետը ապրելը, այն մի հատ դիվրիդներ, այն կոմունիստները գլուխը կերար, հետ ուզում էր հետ գար բանը գերմանացիներին, չիական դեպք կա, ոչ բանել են, ուզում էր հետ գար, գլուխ կերար, որ խայտառակ չեն, այդ մի օքին էին համոզել էին, բան այս բանն է, իսկ տարեկան 27-28,000 տարածական թվական մարդ էր միայն Հայաստանից արտագաղթում միացյալ նահանգներ, այս թվերը գաղտնեին, դա մեծ թվեր էր այն ժամանակու համար, բա մարդը ուրեմն լավ էր, չէ, ուրեմն այդ լույսը չակերտների մեջ լավ լույս է,
որ մարդիկ ձգտում են այդ լուսիտակները։ Է թողեք նրանք երեքին էլ չակերտավոր են լուսիտակը։ Չէ, դրաման ասում են չակերտավոր, չէ, որտեղ դա լուս չի, դա գործընկերային հարաբերություն է, դաշնակցային հարաբերություններ է սա։ Պետությունները տենց են։ Պետությունները ցեր են, չի կարող այսօր ամենամեծ երկիրը Ամերիկայի նման երկիրը տեսակ, որ ուզում է միտեղ գնա, չգիտեմ, ռմբապոցի կռիվ անի, այդ coalition of will համարում է կամքի բան։ Քանիցապրան չգիտեմ, այս բանը ինչի համար, ինքը պետ չունի ասել Հայաստանի 30 զինվորականին, ինքը 300 կարատի, բայց դրոշի խնդիր ունի, ինքը պիտի ցույց տա, որ բոլորս միասին ենք, մի դաշինքի մեջ ենք, էցեվա դրոշը հարցալուցու։ Երբ որ մեր մոտ եկել էին 90-ականներին արձնի օտակայանն էին ուզում ամերիկացիք բարձակալեն, մենք էլի չտվեցինք, որտեղ մենք միշտ մեր շահից բարձր գնացել Ռուսաստանի շահերը։ Իսկ եթե որ այժմնակ վարձուտա ենք, Ելցինը չէր ասի, ոնց որ ասեց Ակուդանի ձենուց հայերի մասին, իսկ ուր են հայերը արանքը ճղելու, որտեղ էս է, եւ մարդիկ քարոզում են այդ նույն իրավիճակը։ Եթե մեզ հաջող մի անգամ բանակցություններ սկսել ամերիկացիների հետ այդ քարքավիճակի մասին, ես ձեզ վստահեցնում եմ, մենք ռուսների աչքին ենք հենց կբարձրանանք եւ իրանք հենց կսկսեն մեզ սիրալ շահել, որ մենք իրարից հաստատ շահել չենք։ Հաջողություն եմ ձեզ ցանկանում, բանակցություն։ Իհարկե հիասթափեցնեմ մի բանով էլ, գանք մի հատ իրականության դաշտ, քանի դեռ Հայաստանում այն իշխանությունն է, որը կա, քանի դեռ իրենք են իշխում, դա չի լինելու։ Եթե կա սպառնալիք եւ վտանգ, որ 17-ն են գալու իշխանության, եթե կա, ապա դա հաստատ էլի չի լինելու։ Այսինքն մենք ունենք երկու ծայրահեղ պրոռուսական եւ ծայրահեղ հակարարեցության ուժ, դա տեսնում ենք նաեւ ռոպագանդայով, երբ առավոտից գիշեր ռուսական խելացի գրասենյակներում ստեղծված այդ թեզերը, Արապապյանը նոր բերես, չէ՞, Հալոթրաստի օրինակը, Հալոթրաստը UNICEF-ի ղեկավարի մասին այդ կեղծ տեղեկատվությունը, թե իբր լրտեսություն է արել Բրիտանիայի, եւ ես նկատել եք, թե Բրիտանիայի դեմ ինչպիսի արշավ են վարում, դա ռուսների ծայրահեղ ճշնամտության ճյուղերն են, որոնք արտացոլվում են Հայաստանում։ Ռուսները ծայրահեղ ճշնամտություն ունեն այսօր մեծ Բրիտանիայի հետ, եւ դարձրել են այնպիսի մի բան Բրիտանիան, որ այնքան են ասել, որ մարդկանց գլուխները մտել է, որ դա մի չարիքի երկիր է, իբրև թե, հա, փոխանակ հասկանալու, որ Բրիտանիան առաջին հանրապետության լավագույն բարեկամներից էր, փոխանակ հասկանալու, որ 15 թվականին, երբ Չերչիլը պաշտպանության նախարար էր, բրիտանացիները, եթե հաջողվեր, հարձակվեցին Կոստանդնուպոլսի վրա, Ստամբուլի վրա, եթե հաջողվեր իրենց չջարդվել Չանակալեի մոտ կամ Գալիբոլի, ինչպես ասում են, ապա այսօր պատմությունը հայերի եւ Հայաստանի բոլորովին այլ կլիներ, եւ մոռանում են, որ այսօր Բրիտանիան ինքը նույնպես շատ լրջապես անհանգստացած է Թուրքիայի հզորացմամբ եւ Թուրքիայի քաղաքացիական եւ քաղաքական ներքին իրավիճակով։ Բայց եկեք տեսեք, որ հայ ժողովուրդը այսօր դարձել է ծայրահեղ հակաբրիտանացի այդ նույն կոնտեքստի մեջ, ինչով որ բազում այլ դավադրությունների տեսությունը։ Ամենակարևոր խնդիրը, որ մենք ունենք այսօր լուծելու, որպեսզի այս մեր խոսացածները չմնան ընդամենը ընդդիմադիր մեկ ուժի եւ միակ իրական ուժի, միակ իրական ընդդիմադիր ուժի խոսքեր, դա իշխանություն փոխելն է եւ իշխանության վերելն է ազգային ուժերի։ Հաջորդ հարցը։ Բարև ձեզ, բարոյի կեկել, ողջունում եմ Մևերից այդ երեք անդամներին, շատ հաճելի է։ Ես Մկրտիչ Բաբայանն եմ, ոչ ուսանողական, Հայ ԱԻԴ-ի Բևեռի անդամ եմ, դաշնեմ պարոն Պապյան, դուք իրար գիտեք, Հայ ԱԻԴ-ի մասին զրուցել եք մեր նախագահի հետ։ Ես կուզեի ընկերը, որ հարց տվեց, ինչպես ոտքի կանգնենք, մինչև հարցիս անցնելը, այս ելա հայրենակիցներ, Հայ ԱԻԴ-ին մեր ազգի փրկությունն է, Հայ ԱԻԴ-ի մասին, եթե պարոն Բարսեղյանը հրավիրի մեր ինժիներ գիտնականները գան, զրուցեն եւ գաղափար տան, չեմ երկարացնում ես։ Տեղյակ եմ ես Հայ ԱԻԴ-ին։ Դե ավելի լավ, եթե կարողանաք աջակցել, շնորհակալ կլինեմ։ Ուղղակի շտապելով հարցս ուղղեմ ձեզ։ Այ մենք պարզ է, որ Նիկոլը պարտվել է, մեղմ եմ խոսում, մեղմ եմ ասում, նա պետք է, եթե իրեն չսպանեց, ապա նա պետք է հեռանա։ Հիմա նորերը, նախինները, նախինները եւ դուք արդյոք հնարավոր չէ, որ համախմբեիք միասին Նիկոլին շփրտեիք
հետո նոր ժողովուրդ ընտրեք, հստայեմ հարգանքս ձեզ, ասեմ ձեզ, որ ես կողմնակից եմ ձեզ, լինելով հայ հեղափոխական դաշնակցության համակիր, միևնույն ժամանակ, ազնորեն ես ասում եմ, շնորհակալություն, հարցս այ էր։ Շնորհակալություն, նախ ասեմ, մենք արդեն ժամանակի սահմանափակում ունենք, այնտեղ երկու օք են, հա, արստվողները, ձեր հարցերն են բնականաբար կպատասխանենք։ Երեք օք, ես եմ։ Հա, էլ կպատասխանենք եւ ամփոփենք, որովհետեւ ավելի երկար չեն կարող մնանք դալիճի պատճառով։ Այդ առողջ։ Չէ, միավորվել հնարավոր չի, մենք արմատապես տարբեր հայացքներ ունենք, այսինքն այդ 17-ի եւ մյուսների հետ, լինի դա արտաքին քաղաքական կողմնորոշման եւ ամենակարևորը մենք թալանչների հետ ճամփա գնալու չունենք, այսինքն Նիկոլա Վատանն անկել ավելի վատն է, իսկ իրանք այդ մաս են կազմել երկրի թալանին, իրանք եղել են այդքան, մեր նպատակը հույսքը նպատակ չի, այո, գները Պարոն Պապյան, նպատակը չի, որ համախմբել մի բռնցք, ոչ, նպատակը այն է, որ ժողովրդին հավաքել այդ հեղաշրջումը կատարվի, նոր դրանից հետո խորհրդարանը չէ, բայց դա անելու համար պիտի հետները լինես, ինձ վստահեցնում եմ ձեզ, հենց ցանկացած այսպես ասած համախմբում դրա շուրջ մենք վարկաբեկվելու ենք, ժողովրդը մեզանից երես է թեկելու, ասելու է ծախվեցին ռուսներին, ծախվեցին Քոչարյանին, աթորի համար գնացին միացան, ոնց մարդկանց բացատրեն, որ մենք ուզում ենք, որ բանը, չէ, խնդիրը հետևյալն է, այո, մենք մեր սկզբունքներին համատարել կմնանք, կարողանանք ժողովրդին համոզել, հասկացնել, շատ լավ, չենք համոզի, գոնե ասում եմ, ամերիկա at least we tried, մենք մերը արեցինք, մենք մենք արեցինք, ավել չի, համեցեք։ Հարցս երկու մասում է, որ կարդում ես Թուրքիայի հանրապետության կազմավորության մասին, այդտեղ կա որոշ սոցիալական ինժիներություն, այդտեղ Շուքրուքայա, Զիա Գոլքաբ, չի գիտեմ, ես առավելագույնը երևի շատ թեթև ակտարկները մենակ տեսե, այդտեղ ազգային գաղափարախոսության, բայց հարցը ձեզ է նա, որ ինձ լավ կիմնակ, եթե կամ կառավարության շերտերի մեջ, կամ նույնիսկ մտավորական խմբավորումների մեջ կա որոշ գաղափար կամ հեռանկար, թե ինչպիսի երկիր կամ ազգ ենք ուզում կառուցենք, ոչպես թուրքերարին համ երկիր, համ նույնիսկ ազգ 100 տարի առաջ, ու հարցիս երկրորդ մասը այն է, որ էդի ինչ երի շատ կարևոր է, որովհետև եթե դուք կամ դուք չէ, եթե որևէ մարդ ուզում է իր դաշնակիցը փոխի մեկից մյուսը, կամ նույնիսկ մեկ բևերից բազմաբևեր դաշնակից ունենա, տենում եք, թե նույնիսկ այս դալիճի մեջ կան շատ հավակնություններ Ռուսաստանի ոնց որ հանդեպ, Հայաստանում երևի ավելի շատ, Ռուսաստանում ավելի շատ, ոնց եք տենում այդ երկար տարիների ոնց որ խորքային կապը հայ ժողովրդի մեջ Ռուսաստանի, ոնց որ չգիտեմ ոնց եք ասում, քյորձևով իրանց հետևից գալ, ոնց եք տեսնում էդի փոխվի, որտեվ էդի պիտի ոնց որ ժողովրդի մեջ գիտակցվի, որ հետո քո կառավարությունը կարանա այդպես քայլեր անի։ Նախ ասեմ ազգային գաղափարախոսության մասին, տարբեր խոսակցություններ կա, տարբեր փորձեր կա, ամեն մեկ ինչ-որ մի տեսակետ առաջ քաշում, հա, հայցակարգը, բայց բնականաբար դա կարողանի ձեր ասած, որ ասում եք սոցիալական ինժեներ, դա արելա պետությունը թողակական։ Հասկանում եք, հենց նորից գազեք դա, որ պետությունն է, որ պիտի դա իրականացնի, մենք կարող ենք ողքից, մենք ուս խմբերը խորհուրդներ տան։ Ինձ սկանչեցին մի անգամ անվտանգության խորհրդի նիստի, այս նոր ղեկավարությունը, ես իրանց այդպես խորհուրդներ տվեցի, ապացուցեցի, որ իրանց բոլոր տեսակները բանի պետ չեն, ապուշություն են դուրս տալիս, եւ ճիշտ ասացի, գիտեք ինչ որ վերջացավ, ու ձեր չկանչեցի, իրանք հավաքվեցին իրանցով, իրանք որոշեցին ինչ ուզում են, իրանք գրեցին, ասացին էս է մեր ազգային անվտանգության կոնցեպտը, է դա թղթի վրա գրեցին իրանց համար, որը տպավելուց հետո երկու ամիս հետո զրո դարձավ, որտեղ պատրաստվեց դարձավ զրո, իսկ մենք լուրջ խնդիրներ ենք առաջանում, մասնավորապես պետական ազուր ժողովրդների հետ աշխատանք, լինի Թուրքիայի մեջ, լինի Ադրբեջանում, ունենք այդ թալիշներ, լազներ, եւ ասենք կային կոնկրետ ծրագրեր եւ վերացական, այն որ դուք ասում եք ազգային, տարեց մեկ էս է Հայաստանը որպես տարածաշրջանի պետական ազուր ժողովրդների կենտրոն,
որ մենք դրանց համար եւ դրանց միջոցով քաղաքականություն ենք իրականացնում։ Պետությունը պետք է ունենա իր գերակում գործառույթը ոչ միայն իր համար, այլ ոչ։ Դա չեղա։ Դրա համար էլի գալիս ենք, որ այդ պետական բանը, որն էր երկրորդ հարցը, ինչ որ մի բան է։ Կարծում եմ, դա կարևոր գործիք կլինի, որ չէ, դա ազգային գաղափարախոսություններ եւ մի բան էլ կա, մոռացա արդեն։ Ձեզ հայ ժողովրդի մեջ ստեղ այս դալիճում Հայաստան ոնց որ Ռուսաստանի հետ խորքն է։ Բնականաբար ճշմարտությունը բացահայտելով, օրինակ մենք տպեցինք մեր կենտրոնը, ցավոք չէ չկա այդ գրքերը, բայց ուրիշ գրքեր կա մեր կենտրոնի, որտորում եմ գնել, որտեղ մեզ առավ կոգնեն։ Բայց մենք ինչ արեցինք, տպեցինք ազգային արխիվից, հավաքեցինք բոլշևիկյան ամբողջ գրագրությունը թվերի 19-20 թվականները եւ տպեցին։ Որի մեջ ցույց տալիս բոլշևիկները ոնց էին քայքայում հայոց բանակը, հայոց պետականությունը։ Ասենք ճշմարտությունը բացահայտեցին եւ մարդիկ հասկացան, որ Ռուսաստանը թուրքերի հետ 1920-21 թվական համագործակցել Հայաստանը կործանելու եւ վերանվաճելու համար եւ արելա եւ շատերը թեկվեցին մեզ կողմ։ Ասենք ճշմարտությունը պիտի ցույց տաս, դուք ցույց տու ճշմարտությունը մարդկանց մեծ մասը չեմ ասում բոլորը, կար լիքը մարդիկ, ուզում ես ուղղակի չի աշխատում, բայց մեծ մասը մտածող նորմալ մարդիկ են, հասկանում են փաստերը իրականությունների ցույց տալով եւ բացատրելով։ Դրա համար էլ մեր դիմաց փակում է, հասկանում եք, մեզ գիտեք ինչ ճշումներ են անցնում։ Օրինակ Facebook-ի գրառման համար անձամբ ինձ հիմա գործ կա քաղաքացիական հարուցած 300,000 դրամ ու գա։ Այս որտեղ բան են դրել, ես դուրս չի եկել, միած ստատուս Facebook-ի մեջ։ Դուք անում են, բերանք փակում են այդ ձեր ցույց են կանում, որտեղ ասենք մեր ասածը, բանը, քրեական գործ են հարուցում, եկան բռնեցին տարան ոստիկանում, եղել ժորտին ծեցեցին, հիմա քրեական գործ են մեր վրա հարուցել։ Այսինքն ցույց չէ, որտեղ իրանք վախենում են ճշմարտությունից, հասկանում եք, բայց ես մեր բերանները չեն կարա փակել։ Մենք ճշմարտությունն ասելու ենք, այսպես թե այնպես։ Հաջորդ հարցը խնդրեմ։ Հարցակերպել եք։ Ուրեմն մոտենում եմ ավարտին երեկոն, այսպեսի երեկոները շատ են լինում, երբ որ հանգելի մարդիկ շատ լավ նորություններ են տալի, փաստեր են ներկայացնում, մաղին բան սովորում ենք եւ այլն, բայց չմոռանանք երկրորդ նպատակը այս հանդիպման, դա գործողությունների շատ պետք է սրան հետևի, ոչ թե գրանքուն ասենք ինչ լավ երեկո անցկացրեցինք, խելացի մարդկանց լսեցին եւ այլն։ Հարգելիներս, խնդրում եմ մեկ անգամ եւս ձևակերպեք այս մարդիկ, որ այսօր տուն գնան, ինչ են անելու։ Որովհետեւ մարդիկ այն նույնիսկ ձեզ լսելուց մի ժամ հետո վերկացան հարցեր տվեցին, նույնիսկ խորությամբ չեն հասկանում դուք ինչ եք ասում։ Պետք է նորից կրկնվի։ Խնդրում եմ ձևակերպեք այս մարդիկ տուն գնալուց ինչ են անելու։ Շնորհակալություն։ Նախ ես ուզում եմ ասել, սկզբում նշել էի, որ մենք մեր գրասենյակն ենք այստեղ ունենում, տվեք ձեր հեռախոսի իմեյլի անազգացուցակները, որ լինի, որպեսզի ձեզ պարբերաբար ուղարկվի այդ նյութերը տարբեր, որ դու կարողանաք ծանոթանալ եւ նաեւ կապ հաստատեք գրասենյակի հետ անընդհատ, որովհետեւ ես գնալ գալու եմ այստեղ, պարոն Մարտիրոսյանը դեռևս այստեղ է եւ այլն, մենք մի զրույցով չի վերջանան, այսինքն մեկը այդ կապը անպայման բան։ Հիմա գնալուց հետո մի հատ ինչ պիտի անենք, պիտի նստենք խորեն մտածել մեր ասածների մասին, այսինքն մեր ասածը ինչքանով է ճիշտ եւ սխալ, եւ ինչ ասեմ, հասկանալ մի բան, որ մենք ճամփաբաժանի առաջ ենք հսա, որ մենք եկել ենք եւ այս Սարդարապատից առաջ ոնց էր, չէ՞, զանգեր էին հնչեցնում ու բաները, այդ զանգերը հնչեցնողներն են։ Մենք մի կարծեք, որ մեր համար մենք բոլոր հարցերի պատասխանները ցեփ գիտենք, մենք էլ որոնումների մեջ ենք, այնքան խնդրեմը, պարզապես պիտի հնչեցնենք զանգը, որ խնդիրը կա, եկեք մտածենք այդ ուղղությամբ եւ պատրանքներից դուրս գանք, շատ կարեւոր հանգամանք է այս ամբողջը, դուրս գանք եւ դոնց եմ կրկնում, տվեք ձեր տվյալները, այցելեք մեր լրատվական, չգիտեմ, սայթերը, կայքերը, իմեյլով մենք ձեզ նյութեր կուղարկենք, փորձեք հասկանալ այս ամբողջը, որտեղ երրորդ բևեռի կարևորությունը կազմի ժողովրդական բևեռը, ասա։ Ես էլ ավելացնեմ,
մեր խնդրանքը ձեզ մի մտածեք, որ դուք հանդիսատեսեք կողքից, ոչ թե այս պահին, այլ ընդհանրապես։ Միշտ իմացեք, որ ձեզանից յուրաքանչյուրը դեր ունի եւ այդ դերը շատ կոնկրետ կարող է բան փոխել։ Մեզ աջակցություն է անհրաժեշտ, այդ աջակցությունը չի կայանում միայն ֆինանսականում, թեև ֆինանսականը ամենակարևոր աջակցություններից մեկն է, բայց այդ աջակցությունը կայանում է նաեւ մեր ձեզ ասածը, եթե դուք ընդունել եք իհարկե, տարածելու մեջ, տարածելու փոխանցելու մյուսների մեջ, որոնք կան ձեր շրջապատում, որոնք այստեղ չեն, որոնք մեզ չեն լսել, բայց դա չի վերաբերում միայն Սփյուռքին, դա միայն չի վերաբերում այստեղ, դուք բոլորդ կապված եք Հայաստանի հետ, բոլորդ ընտանիքներ ունեք Հայաստանի մեջ, և ուզում եմ, որ գիտակցեք, որ ձեզանից յուրաքանչյուրը իր մակարդակով, այսինքն իր ծավալով և աստիճանով շատ կարևոր բան կարող է անել Հայաստանում, որտեղ փոփոխությունը դիտերի ունենա Հայաստանում։ Դուք ինքներդ ունեք այդ լծակները այստեղ, թե ֆինանսական և թե նաև տարածելու առումով, և ունեք տարածելու առումով այդ լծակները Հայաստանում։ Մեր խնդրանքը ձեզ օգտագործեք դա, որովհետև մենք փորձում ենք օգնել ինքներս մեզ, այսինքն ժողովրդին դուրս գալու այս արհավիրքից, և հաջորդ արդեն վերջնական ու գործանալար արավիրքի առջև չկանգնելու համար, բայց այդ գործում մենք ունենք ձեր օգնության կարիքը, առանց ձեզ մենք չենք կարող անել։ Հաջորդ հարցը։ Ճիշտ ասած, որ դուք բացման ասեցիք, ինչքան հարց ունի տվել, ես ճիշտ ասած շատ ոգևորվեցի, և ինձ թվում էր դենց ինչքան հարց ունեմ, կարող եմ տալ, հետևաբար, չէ, դրա համար չեմ ասում։ Դրա համար չեմ ասում, այս հարցը չէի տա, ուղղակի հնդացս ծակեց մոտս, էլի։ Երկուսը դեք, եթե չեմ սխալվում, ուղեք, քաղաքագետ եք։ Դուք համոզված եմ ուսումնասիրություն արել եք, ի՞նչ եք կարծում, հայ հասարակության մեջ առարկայական զրույցի միտված և ռացիոնալ մտածողություն ունեցող մարդկանց տեսակարար կշիռը ինչքան է, շնորհակալություն։ Ամեն մի հասարակության մեջ ռացիոնալ մտածողների թիվը ավելի փոքր է, քան իռացիոնալ, այդ բնական բան է, ոչ միայն այն, ամենտեղն է, եթե քեսի շատը ներխելու, հասարակությունները շատ լավ կլինեն, մենք դիտում ենք, որ քեսի շատը մարդիկ բան են, իրենց համար շատ բան չեն հասկանում, հատկապես քաղաքականությունից, դրա համար էլ քարոզչությունը օգտագործում են։ Այդ քարոշչությունը ինչի արդյունքի ասում, որտեղ մարդիկ քննական մոտեցում չունեն, եւ հենա բաններ ասում, Գեբելսներ ասում, Սուրտը ասված բազմաթիվ անգամ, դա դառնում է ճիշտ, մարդկանց 70 տարի, 80 տարի ինչ որ սուտեր են ասել, այսօր Երևանում, երբ որ հեռուստացույցը միացնում են, այնտեղ 4-5 հատ ռուսական ալիք գիշեր ցերեկ եղծիկա տարածում, սուտը ասում, ճշտամություն է բանում, դրա համար էլ չի լինի, իսկ հակառակ կողմից, երբ որ ասենք մենք ենք ուզում ասել, ասեմ, տարիներով մեզ հանրային հեռուստացույցում չեն կանչում, բնականաբար մեզ եթե չեն լսում, չեք էլ իմանա ճիշտ ու սխալը, ես ա, բայց բնական բան ա, պետք է ակնկալել, որ հասարակության չինը մեծ մասը, դե տեսակարար կշիռ, ասեմ, մեծ մասը բան ախել կա, տոկոսն եք ուզում, 72 տոկոս, ինչ չափանիշներով եք որոշում, նախ ով է ժողովուրդը, ինչ չափանիշներով եք որոշում, ինչ այդ նշանակը, հարց եք տալու, որը պատասխան չունի, եւ չի կարող ունենա պատասխան։ Չենք ուսումնասիրել, որովհետեւ մեկը չի ուսումնասիրել նման բան։ Ես խնդրում եմ լռություն, խնդրում եմ լռություն, ես փորձեմ ավելի հստակեցնել, խոսքը չի վերաբերում ժողովրդին, խոսքը վերաբերում է հասարակությանը, ժողովրդը եւ հասարակությունը տարբեր բաներ են, շատերը շփոթում են իրար, բայց դրանք տարբեր բաներ են, հասարակությունը կարող է մի տարի ընդամենը իրեն պահել խելագար խելահեղ ձևով, որով է հասարակություն, հաջորդ տարի կարող է կտրուկ փոփոխություն տեղի ունենալ հասարակական գիտակցության, հասարակական մոտեցումների եւ պահվածքի, հասարակությունը անցողիկ եւ հեղեղ երևույթ է, բայց կարող է եւ դեգրադացվել անընդհատ, ժողովուրդը շատ ավելի կայուն երևույթ է, ժողովրդի շատ ավելի մեծ երևույթ է ազգը, Արա Պապյանի ասած տոկոսային թիվը այդպես մոտավոր կոնկրետ ասեց, բայց դա մոտավոր է բնականաբար, այսպես պատկերավոր, հա, որտեղ չկա թիվ, չկա ուսումնասիրություն, ոչ ոք չունի, ոչ ես ունեմ այդ թիվը, ոչ ինքը, ոչ դուք, դա վերաբերում է հասարակությանը, այսօրվա մեր հասարակությունը լուրջ խնդիրներ ունի վերլուծելու հետ կապված, ընկալելու հետ կապված, մենք դա տեսնում ենք, բայց դա չի վերաբերում ժողովրդին, առավել եւս չի վերաբերում հայ ազգին։ Լսում եմ, բայց
այնտեղ սահմանափակեն քորերը չմոտենան, էլի թե չէ միչեւ լուսաբաց կնստեն։ Ձեզ նախ շնորհակալություն բացելության համար, ողջունում եմ ձեզ։ Ուզում եմ մի հարց տալ Ռուսաստանի վերաբերյալ, չէ՞ կարծում, որ Ռուսաստանը վրեժ խնդիր կլինի, եթե մենք արևմտամետ բնորոշում որդեգրենք, ինչը տեղի է ունեցել նախկինում, որ ասենք եթե կառավարությունը բնորոշվել դեպի արևմուտք, պատժվել է դաշնակը։ Ինչ եք կարծում, ինչպես կարելի է խուսափել դրանից և ձեր տեսլականը։ Ադրբեջանը կողնորոշվել է արևմուտք, ավելին կողնորոշվել է ՆԱՏՕ-ի անդամ երկիր, Թուրքիա և որևէ պատժամիջոցների չի արժանացել։ Հայերը չեն կողնորոշվել արևմուտք, բայց արժանացել են պատժամիջոցների։ Հետևաբար դա կողնորոշման խնդիր չի, դա վերաբերմունքի խնդիր է Ռուսաստանում։ Դες քեզ կարող են պատճառ գտնել, որ դու նժդեի արձան ես դրել Երևանում, իսկ նժդեի հանցագործ է ֆաշիստա և դրա անվանտակ պատժամիջոցների տակ գցել, որ անում են։ Իսկ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ երկիր, Ադրբեջանը ՆԱՏՕ-ի անդամ երկիր, ռազմաբազաներա բերել երկիր։ Հետևաբար ամբողջը կախում ունի, թե ինչքանով է ուժեղ։ Եթե մենք կարողանանք արագ գործել և Ամերիկայի դեսու գտնել, ոչ մի բան էլ չի լինի։ Իսկ այն, որ Ռուսաստանը ասում է, պիտի փորձի պատժել, ասեցիք, հա, չոր բար, հասկանում եք, եթե դաշնակցի հանդեպ արդեն դուք պատժել բարն եք օգտագործում, այդ էլ ինքը դաշնակից չի, այդ նշանակում է մենք արդեն գիտակցորեն և ենթագիտակ ընդունում ենք, Ռուսաստանը մեր դաշնակից չի, նա պատանդարույ է, այն ոնց է, տերորիստը մեկին բռնել ատրճանակ դնելա գլխին, ասում է, շարժում անես, կկրակեմ, կպատժեմ, ուրեմն մենք այդ վիճակի մեջ ենք, ուրեմն նշանակում ինչքան արագ հանենք, այնքան լավ է, բանի ատրճանակի տակից փախտեմ, թե չէ լավ չի լինի։ Մի փոքր հարցել, ինչպես եք պատկերացնում Սևրի պայմանագրի իրագործումը, ով պետք է հետևի այդ գործընթացին։ Ես այս մասին այնքան ենք խոսել, կարճ ասեմ, երեք մաս, փաստահավաք, վերլուծություն և հետո պետությունը, միակ, եթե դա պիտի արվի միջազգային դատարանի միջոցով, միակ կառույցը, որ կարող է դիմել միջազգային դատարան, դա Հայաստանի Հանրապետությունն է, այլ բան չի։ Այսինքն միակ միջոցը ձեր իշխանության կազմն է։ Տաստված, բայց կարող ուրիշ դեմներ անելու, ապակադիր չի, ուսովակ ազգային իշխանություն։ Բայց մենք հաստատ գալու ենք, ուշ թե շուտ ասենց էլ։ Բարև ձեզ, անունս Գևորը, հարցս հետևյալ, ուզում եմ հարցնել, որ մենք ուզում ենք Ամերիկան կարողանա գա Հայաստան ոտք դնի, ոնց ենք անելու, օրինակ Ռուսաստանի բազաները, որ կա Գյումրիում և Արցախում հիմա, որ ոնց են դա հանելու, հետո՞ս որ Ամերիկան կարողանա գա, եթե… Իսկ ինչի պիտի հանեն։ Բայց հնարավոր մնա և… Իհարկե հնարավոր, ես օրինակ բերեցի Ղրղստանում, Մանասոտակը անում և ռուսներն են և ամերիկացին մի քանի կիլոմետր հեռավորության վրա, ինչ է եղել։ Որտեղ ես որտեղ մտածում եմ, որ բավար հանգարց այդ հանելու ընթացքում, ասենք Թուրքիա մեր վրա տա, հլը մենք հլը բազան… Իսկ դու վստահ ես, որ Թուրքիան վրա տա այդ բազան մեզ պաշտպանելու է։ Դե վերջացա, եթե վստահ չեմ, դու բերես մեկին, որ գնա վստահ։ Չէ, ռուսներն ա չասում, ամերիկայի անունը։ Չէ, նայեք, միշտ ես այդ օրինակը բերում եմ, վերելակի օրինակը, վերելակը առնվազն երկու ճոպան ունի, ինչ և մի հատ էլ արգելակի սիստեմ, ինչ որտեղ մարդկային կյանքերի հետ գործ ունի, մեկը պոկվեց, մնել մյուսը պահի, և երկրորդին պոկվեց արգելակ, հիմա մենք ամբողջ երկիրը դրել ենք այդ վերելակի տերը, կախել ենք մեր ռուսական ճոպանից, որի վրա վստահ չենք, ավելին հասկացում ենք, որ կպաշտպանի, և հլը գցում բռնում ենք, երկրորդ ճոպանը բերենք, թե չբերենք, բայց պետք է բերենք, որովհետև կարա երեք օր ուշանա, ինչպես Սումգայիթում ուշացավ, կամ Բաքվում ուշացավ, կամ ընդհանրապես չխառնվի, 44 օր ուշանա, ինչպես էս բանի ժամանակ, հազար բան կարա լինի, դրա համար կարա ամեն պահի գնա, դուք մի բան լավ հասկացեք, ռուսները եկել են հարավային Կովկաս իրենց շահի համար, և գնալու են իրենց շահի համար, և իրենց շահի երբ ավելի չգիտեն, իհարկե գնալուց իրենք պատրվակ կսարքենք, ասեն, քանի որ խոսացին հայերը դեմ էին, չգիտեմ, Պապյանն ու Մարտիրոսյանն էլ ասեցին գնացեք, հետ կապ չունի, բայց այն պահի, երբ որ իրանք կզգան, որ իրանց պետք է գնալ, իրանք գնալու են և մեզ խողելու են մենակ մեր ճշտանու դիմաց, այս ես եմ ասում։ Ինչ այդի հարցում, որ այդ ընթացքում, որ ռուսը հելի, մենք դիմանանք ինչ որ ամերիկան։ Չէ, եթե ռուսը հելնի և մենք ամերիկան պաշտպանությունը չեն դիմանա, և քանի որ ռուսը հելնում է,
Ես հետ եմ ասում, բառապլացի չեմ խոսում։ Ռուսը գնում է ինքը նահանջում է, ստրատեգիական նահանջի մեջ ինքը մաս-մաս ծախում է, ուղղակի գինն է սակարկում, բազար է անում, Հայաստանի գինը հլը չեն տվել, չախաստում է Ղարաբաղները, որ լավ ծախի։ Եվ դա լինելը շատ արագ, մինչև 5 տարի, ուրեմն մենք պետք է արագ անենք, որպեսզի մենք չմնանք Թուրքի տանկերի դիմացը, ես ա, որտեղ մենք չենք կարող դիմանալ։ Ձեր հարցին ես էլ շատ կարճ պատասխանեմ։ Ուրեմն ամենակարևոր բաներից մեկը, մենք միշտ պատկերացնում ենք, որ Հայաստանին անպայման պետք է կան զորքով, զենքով պաշտպանեն։ Ռուսաստանը դա չի անում եւ չի անելու, մենք տեսել ենք արդեն չի անում, բայց Միացյալ Նահանգները բոլորովին կարիք ունի զորքեր բերելու Հայաստանի պաշտպանելու Թուրքիայի դեմ։ Միացյալ Նահանգների նախագահի մեկ զանգը բավական խիստ տոնով, բավական է, որպեսզի ցանկացած հարցակում Հայաստանի դեմ կասեցվի։ Եվ մենք չենք կարող այս հարցում համատել Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի ազդեցությունը, որտեւ եթե Ռուսաստանը կախում ունի Թուրքիայից, Միացյալ Նահանգները այդ կախումը չունի։ Ինչքան էլ որ ձեզ խափեն, թե առևտրային հարաբերություններ կան, հետեւաբար կարելի է 10 հոգի ամերիկյան զինվոր տանել, դներ ինչ որ միտեղ, չգիտեմ, Արտաշատի մոտ եւ այլն, ամերիկյան դրոշը կանգնեցնել, պատկերավոր եւ օրինակ, ինչ որ օրինակ եմ վերում, եւ մի հատ զանգ կատարել եւ այդտեղ հարցը կլուծվի վերջին։ Եվ այդպեսի օր ունեցնում ենք։ Շնորհակալություն։ Եվ ամենաթար օրինակը Ֆրանսիան առաջարկում է 1000 զինվոր բերել տեղակայել Արտաշատում, ինձ Արարատյան դաշտավայրում Նիկոլը չի համաձայնվում, բայց պատկերացեք այդ 1000 հոգին ընդամենը այնտեղ գտնվելով, ոչ Թուրքիան, ոչ Ադրբեջանը, ոչ անհավելյոս Ռուսաստանը ոտնձգություն չեն կարող անել Հայաստանի համար։ Ձեր վերջին հարցը։ Կարճ հարցում եմ ես, որպեսզի ձեր նկարագրացան ազայնագիրը կնքվի, բնականաբար հասարակական կազմակերպությունը դա իրա չկարող վերցնել, որտեղ դա պետությունների մեջ պետք է կնքվի։ Ինչպես եք տեսնում, իսկ այսով աշխարհություններ բնականաբար դեմ են ձեր տեսակետին, ինչպես եք տեսնում իշխանության փոխանցումը ձեզ։ Նախ ասեմ, անկախ այդ իշխանության փոխանցումից մենք հասարակական կարծիք ենք ձևավորում իրազեկման միջոցով եւ Հայաստանում եւ այստեղ։ Ես այստեղ մի շաբաթա գտնվում եմ, սրա մասին առնվազն մի 10 անգամ հարցազրույց, ելույթ, հանդիպում ունեցել եմ, սա այսօր իմ երկրորդն է։ Նույնը զուգահեռաբար Հայաստանում է տեղ ունենում, իմ գործընկերները, համախոհները դա անում են։ Միշտ չի, որ հեշտությամբ են գալում, դժվարությամբ է գնում, բայց ես կարող եմ վստահել, հաճախ մարդիկ, ովքեր որ սկզբից փշերով են ընդունում, կամաց-կամաց հասկանում եւ բան, այսինքն հասարակական կարծիքի ձևավորում, որը նաև մասնակազմելու մեր ընտրապայքարի, երբ որ ընտրությունները լինեն։ Հիմա եթե մեզ հաջողվի, դու իրատես եմ, չեմ ասում, ամբողջական իշխանություն վերցնեն, դա հնարավոր չի, մենք ուղղակի փողը չունենք, այստեղ փողի խնդիր է, պարզ ասեմ ձեզ, էլի, եթե 50 միլիոն դոլար դնում են 17-ը, մենք չենք կարա, մենք 50,000 կարա դնել, ասա, ոչ 50 միլիոն, բայց ես դնում եմ 50 միլիոն, ես դիր չեմ կրակում, էլ այդ ձևա, ասենք Ղարաբաղի դրությունը 12 միլիոն արժանացել Արայիկ Հարությունյան, այս էլ թվեր է։ Հիմա մենք գոնե խորհրդարանում հնարավորինս ներկայանալի ներկայություն ունենանք, որ կարողանան գոնե խորհրդարանի մակարդակով կամ ստեղ չգիտեմ սենատոր ու կոնգրեսմեն հանդիպենք, խոսակցենք, այդ մակարդակով ներկայացնենք, այնտեղ հարցերը բարձրացնենք, բանանենք, ավելի առաջ կգնա, ուղղակի խնդիրն է, մենք չգիտենք ինչքան ժամանակ ունենք, այս է հարցը։ Այսինքն դա մենք մի վիճակի մեջ ենք, որ անկանխատեսելի վիճակ է, շատ դժվար է կանխատեսել մի քանի ամիս հետո ինչ կլինի։ Ես ընկեր ունեմ, որ հունիս ամսվա վրա տոմսը առել Երևան, բայց չգիտի հունիս ամսին ինքը կգնա թե չէ, եւ ընդհանրապես ինչ կլինի հունիս ամսին Երևան, պատերազմ կլինի թե պատերազմ չլինի, երկիրը փակ կլինի թե փակ։ Այսինքն մենք այս վիճակի մեջ ենք, որ չեն կարող կանխատեսել։ Ես այստեղ եմ, չգիտեմ, իր փակելու են, այսօր եմ Երևան խոսացել, ասում եմ, հիմա փակելու են երկիրը, չեն փակելու, ո՞նց են փակելու, կարող են լռել մնան ստեղ, չգիտենք ինչա, այս վիճակի մեջ են, ական օրեր մենք չենք կարող վարանենք, կանխատեսումներ անենք, բայց պիտի անենք, որտեղ այլ ընտրանք չկա, կամ մի այսպես սկզբում, որ ասում եմ, ճանապարհը անցնում է քայլանով, քայլանով պիտի գնաս, դեռ վարկաբերը եկել այդ քայլանելի իհարկե, բայց մենք ամեցենք, ասենք, ինչ են Դե հիմա տեսագրվեց, ու եթե նոր ես ընդհանրապես մեջ վիդեոներ ցուցվեք, դուք ասում եք տելևիզիայի ալիքներ չունեք, ո՞նց ալիք ունենան, եթե ֆինանսը մի գումարա մի ձև, հա գիտեմ, չափի ի՞նչ է, ասեք սաղս վրա կա, որ մի հատ ալիք ունես,
Ուզում նստեք տելևիզիոնով ասեք, ես ամենը չեմ։ Էս պահին TV մասին դա ընդամենը գաղափար է, բայց Միշտ կարող եք վարձեք, գոնե մի օր խոսացեք նախքան Վաշինգտոն եկալի։ TV-ները, ստերի TV-ները խնդիր չի, մենք խոսում ենք Հայաստանի հեռուստաների մասին, նկատի ունեմ, դա նկատում եք։ Ժողովուրդը նայեք, սաղս հավատում են դες, բայց քիչ է։ Հասկանալի է, հիմա փոխած։ Հիմա մինչև իմ գրան ամեն դեպքում ես երկու հարցազրույց եւս պիտի տամ, էլ այնպես որ դա լինելու է։ Մենք մեդիա պլատֆորմ ստեղծելու խնդիր ունենք, այդ մեդիա պլատֆորմը պիտի դառնա բնականաբար գաղափարները տարածելու հիմք։ Զուտ եթերային TV-ն այսօր Հայաստանում այս պահի դրությամբ իր տեսական չի, բոլորս դա հասկանում ենք։ Կարևորը գոյություն ունի ամերիկայում գոյություն ունի word of mouth, չէ, բայց մենք ունենք ավելի մեծ գործիք, դա ինտերնետն է եւ սոցիալական ցանցերն են եւ դրանով պիտի տարածվի։ Հիմա օրինակ այս մեր զրույցը, որ կարծում եմ բավական հարուստ է նյութերով եւ հարցերով եւ պատասխաններով տեղադրելու ենք։ Այդ տեղադրածները share անեք, դա արդեն բավական մեծ բան է, շնորհակալություն։ Ավարտում ենք, խնդրեմ, պարոն։ Ուրեմն, կներեք, ժամանակի սովորության պատճառով չեք կարող շարունակել։ Նախորդ ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Պապյանին և պարոն Մարտիրոսյանին այս բովանդակալի զրույցի համար հարցու պատասխանի։ Երկրորդ հերթին ուզում եմ շնորհակալություն հայտնել Արբատ ռեստորանի տնօրինությանը, Հանզինե Սարգիս Նիկողոսյանին այս տարի ճմես տրամադրելու, ոչ Սարգիսը ստեղ չի, այլ առիթով էր, բայց տեսեք վստահություն այնքան մեծ էր և հարգանքը դեպի պարոն Պապյանը, որ Կրկին, ուրեմն, հետևեք զրույցներին, հարցազրույցներին, երկու դեռ հարցազրույց կա եւ նորից եմ ուզում հիշեցնել, այդ սեղանի մոտ կարեք մոտենալ, այնտեղ քարտեզներն են, այդ օրացույցներն են, շատ արժեքավոր օրացույց են, մեծ բավականություն կստանաք ունենալու համար եւ նշեմ, որ այդ օրացույցների վաճառքի 50%-ը տրամադրվել է մեր վիրավոր զինվորների բուժման համար։ Եվ այնտեղ կան, այսպես ասենք, տվյալները ձեր կարող եք թողել կապի մեջ լինելու համար, եւ ընդհանրապես ովքեր ցանկություն ունեն ազգային ժողովրդական բևեռի անդամ դառնալու, դա էլ կարող եք այստեղ անել։ Խնդրեմ մոտեցեք սեղանին եւ խմիչք էլ կա, խմորեղենն էլ կա, օգտվեք։ Եվ ամենակարևորը ամսի 16-ին, մարտի 16-ին 6:30 Գլենդելի քաղաքապետարանի ներսի բակում կայանա հավաք եւ նվիրված 100-ամյակին ռուս-գերմանական պայմանագրին։ Շնորհակալություն բոլորին։ I have some connections if you want. My card, yes. I can put you together with a chef, he's good friend of mine. Mm-hmm. Next time you come. Yeah. I got my card, mm-hmm. My cell number. Okay. And there's an interesting thing, my son in school, there was an interesting article. Mm-hmm. I don't know if you've seen this, but President Theodore Roosevelt. I haven't seen this. Yeah, I know. You've seen this? This? Yes. But it's please very, keep it. Yeah, I will keep in touch because for sure we'll need your connections with everyone. It's another moment. I could not be of help. That I will be and Faresh, yeah. I can help you too. Okay, thank you. Thank you very much. Stay in touch. Բարոն Պապյան ջան, քանդրեմ այդ մակարդը։ Հա։ Ես էլ մեծ ծորագրում եմ։ Այո, այո։ Հա, չեմ իրո պեսի հանել, հա, հանել։ Ես վիդեոն նկարեմ, հա, ինքն է կարա անի։ Եա, հա, դա։ Եա, տվեք, եսի նես տորան մեսի ու մել ես։ Նա թույտար։ Մի վարկան մի հատ նկարվենք։ Հա, դե լավ։ Շնորհակալություն։
Երևում է, բաց սորի բանը։ Հա։ Եվ Վաշինգտոն եւ ես կոմերը հագին գործեր ունենք, էլի։ Այս գաղափարի սերն ենք ցանում եւ հուսանք որ պարապտողի վրա կունենանք։ Բարձրանում է քանի դարձ։